Էլի տարօրինակ իրադարձություններ, դե տարօրինակ իրադարձությունները մեր գլխից անպակաս են, արդեն կարելի է սովորել իրանց, մի տեսակ առանց տարօրինակ իրադարձությունների, մեր կյանքը կյանք չի, այնտենց հժժ վիճակներում ապրում ենք, էլի։ Նիկոլի թիվ, Մերսի, որ միշտ միանում եք, չնայած ուշ ժամերի, երեք են շատ ուշ ժամի, որ միացաք, դրա համար վաբշե մերսի։ Ես ձեզնից եմ ուշ տանում, դուք էլ տենց ինձնից ինչ-որ հուսան տենց լավ դրական էներգիաներ եք ստանում, որտև ես մենակ դիմանալու բան չի ես ամեն ինչը։ Հետո կդնեք լսեք այս երաժշտությունը ընտիրը, այսօր որոշել եմ այս 4 թեմաներին անդրադառնալ, իրանք շատ են, իրենք ծավալուն են, իրենք շատ ամեն ինչին են վերաբերվում։ Մերսի բոլոր զոմբիներին, ովքեր արդեն լացում են, արդեն ջղայնանում են, դեռևս ես բերանս չբացած, Kleenex-ի տուփերը պատրաստեք, որովհետև ձեր կոկոլին հերթական անգամ մեծ հաճույքով վրա երթի եմ ենթարկելու ճիշտ գեոքաղաքական մտորումներով, որոնցից ինքը գալակտիկաներ հեռու է, դուք եւս դրա համար էլ դուք իրար տենց գտել եք, այնպես որ ողջունում եմ բոլորին։ Այսօր ուրեմն մեր ամբողջ Facebook-ը, ես առավոտյան դեռ սենց դարքիր արդեն սկսել եմ սենց observation-ներով սկսել լայվերս, սկսեց նրանից, որ տեսանյութ է զտեղվել, որտեղ 5 երիտասարդներ հայ, որքան հասկացա Գերմանիայում, Բելգիայում կամ Գերմանիայում, ադրբեջանցի երիտասարդի ծեծի են ենթարկում, այդ կլիպը տենց վերցրացամ, շատ հետաքրքիր է, որ առավոտ կանուխ դեռևս հանրային խորհրդի նախագահ կոչեցյալ է, որ առհասարակ են տղանելու բան չունի, ինչքան որ կոկոլ անելու բան չունի կառավարականում, տվել են հետաքրքիր, ուրեմն այսպիսի մի պուսկ, որ տիպը երեխեք լավիլի տենց ադրբեջանցիներից մի խաղացեք, որտև այդ արդեն տենց շահարկվում է, տենց բան, ասեմ ձեզ մոլորված ու այզիկը այնքան է շահարկվել ադրբեջանական պրեսայում, ու լիքը հիմար բլթոցներ, որ իրականացրել են իրանք, ու հատկապես իրանց սորոսականների նկարները, այսպես կոչված գրաված դիրքից, դա է շահարկվել։ Այս մյուս թեման ոչ միտեղ չի շահարկվել եւ այդ կուտը կերան նաեւ ընդդիմադիր գործիչներ, որոնց ես կցանկանայի դիմել, որովհետեւ իրենց մոտ եւս միանգամից սկսվեց դուրսի ներսի հայը, դուք ոնց եք դրսում գնում եք թուրք եք ծեծում, եթե ուզում եք թուրք ծեծեք, ստեղ Ղարաբաղում տեղ կա, եկեք այնտեղ կանգնեք, ստեղ ընդամենը 150,000 հոգի ապրում, եկեք դուք էլ ստեղ ապրեք ու չգիտեմ ինչ ու մեզ խորհուրդ մի տվեք, կլինի դուք էլ խորհուրդ չտաք։ Կլինի вообще իրար տենց խորհուրդ չտանք, էլի տենց Մարդը իր կյանքով, իր ասենց բաներով, իր աշխարհայացքով թույլ տակ, որ մարդիկ ունենան այլ աշխարհայացքներ։ Մեկ, երկրորդը ընդունեք այդ փաստը, որ Հայաստանը հայազգը ունի սփյուռք արդեն ես իմ քանի դար է։ Դուք կարեք հասկանաք, որ դուք այտենց գրում եք ու ներսում աչոք եք հավաքում, ինքը իսկապես խնդիրներից շեղում է, որովհետև մեր խնդիրը հիմնականում դրսի ներսի հայը չի, այլ առհասարակ հայն է։ Մենք ունենք մեկ թշնամի, որի անունն է թուրք։ Հայաստանում եւ Արցախում թուրքը սահմանից այն կողմ է, դեռևս։ Հələ Թավիշին չի հաջողվել թուրքի հետ մուղամի տակ Երևանում, Սևանում, Իրիվանում, Սևանում, չգիտեմ դրանց թուրքական անունները, երևի տենց Թավիշը կամած ձեռի հետ հայոց պատմությունը փոխելով այդ տեղանուններն է կփոխի, թուրքերեն կսարքի, որ տենց հանկարծ իրանց ված չզգան տազիկներն ու թուրքերը Հայաստանում։ Դեռ այդ թուրքերը չկան Երևանում, թուրքերը սահմանից այն կողմ են, այո, ճիշտ է, զինծառայության ժամանակ կանգնում եք պետությունը, որը նաև Սփյուռքի աշխատանքի շնորհիվ ունի հզոր զինատեսակներ, այդ զինատեսակները տրամադրում է ձեզ, որոնցով դուք թիրախավորում եք Թուրքին, որը այո սահմանից այն կողմ է։ Թուրք հայկական բախումները Սփյուռքում դրանք շատ ավելի հին են, քան ձեզնից ոմանք սկսել են ձեր քաղաքական այս կարիերաները, որտեղ դուք գտնում եք, որ դուք եւս կարեք դրսի հայերին ասեք, իրանք ինչ մտածեն կամ դրսի հայը քիսոյի մակարդակով մտածի Հայաստանի մասին։ Ես կրկնել եմ, կրկնում եւ կկրկնեմ, որ մենք ունենք դեմոսի, օխլոսի խնդիր, մենք ունենք մեր հասարակությունը կրթելու խնդիր, մենք ունենք մեր հասարակությանը ներկայացնելու մեր թշնամու կերպարը, պատկերը այնպեսին ինչպես կա, այդպիսի խնդիր ունենք, մենք ունենք մեր հասարակությանը կրթելու խնդիր, որպեսզի Սփյուռքում ապրողը ամբողջապես հասկանա ինչ բան է Հայաստանի Հանրապետության Սահմանադրություն, ժողովրդավարական հասարակարգ, ինչպես են գործում պետաիրավական ինստիտուտները, ով է քաղաքական դաշտում, առանց որևէ փչացած հեռախոսի տենդենսների, որոնք այդ Իրանի փառատոնի մակարդակից ոչինչով չեն տարբերվում։ Մյուսը
Հայաստանի ներսում եւս պետք է մի քիչ փորձ անեք ու կրթվեք այն առումով, թե ինչ է սփյուռքը, ինչ է եկեղեցին հատկապես սփյուռքի տեսլականով, ինչպիսի գործառույթներ է իրականացրել դարերի ընթացքում եկեղեցին, շարունակում է դրանք իրականացնել, սփյուռքահայ օջախները ինչպիսի մշակութային մեծ ավանդ ունեն, որովհետև մի վարքյան կարծեմ չէ դրել եմ մյուս էջից, որովհետև նա էլ իր պատմությունը ունի եւ մենք պարզապես պարտք ենք մեկս մյուսից, մեկը մյուսի պատմությունները իսկապես ընկալելու։ Մենք հիմա ունենք մի իշխանություն ոչ բարով, որը պարակտել է բոլորին, ոչ միայն պարակտել է որպես իշխանության գալ, քանի որ ինքը միայն պարակտողական մեթոդաբանությանն է հայտնի, ծանոթ, որովհետեւ դրսից այդպես են իրենց ֆինանսավորել, իրենց սուշետը животного, այս կենթանու բնույթը այնպեսին է, որ ինքը սփյուռքում եւս շարունակում է այդ պարակտումները, պարակտողությունները տարածել եւ դուք փող հասկացել լրիվ փչացած հեռախոսը Արցախից Հայաստան, Հայաստանից Սփյուռք։ Եկեք փորձենք իրար հասկանալ։ Հասկացեք մի բան, որ դուք սահմանի վրա կանգնած հայոց բանակի զենքով զինված, որը նաեւ Սփյուռքի մեծ ներդրման շնորհիվ է, որ ձեր ձեռքում կա այդ զենքը, հա, միևնույն ժամանակ հասկացեք, որ այստեղ սփյուռքահայերը, որտեղ իրենք ունեն նաև շատ հին սփյուռքայ օջախներ, ես իրենց գաղթ օջախներ կամ գաղութ չեմ անվանում, ես այդ բառին դեմ եմ, ընդհանուր շատ ավելի միջազգային այսպես տեսլականով քաղաքագիտական, պետք է հասկանանք, որ կան սփյուռքահայ օջախներ, որոնք ապրում են կողքի թուրքերի հետ, նույն քաղաքներում, նույն գյուղերում, դուք պետք է հասկանաք, որ սիրիահայերից, իրաքահայերից, լիբանանահայերից, պարսկահայերից բաղկացած մեծ համայնքներ կան, Եվրոպայում էլ, ԱՄՆ-ում էլ, որոնք ապրում են թուրքերի հետ հարևանությամբ, հատուկ շեշտում եմ թուրքերին, չեմ շեշտում մուսուլման բառը, չեմ շեշտում կրոնական որևէ պարակտվածություն, որովհետև կրոնական առումով մեր եկեղեցին հավատացեք ունի հրաշալի հարաբերություններ սուննիտական հոգևոր հայրերի, շիիտական հոգևոր հայրերի, ընդհանրապես մեր եկեղեցական դիվանագիտությունը շատ հզոր գործիք է, որի հետ ծանոթանալու համար պետք է պարտադիր լիներ, որ եկեղեցու պատմության դասընթացները լինեին առանձին առարկա Հայաստանում, որպեսզի մենք իսկապես մեկս մյուսից կարողանայինք հասկանալ։ Հատուկ շեշտում եմ թուրքականներին, որ դուք իմանաք, որ թե ապրիլ 24-ին, թե մայիս 28-ին, թե սեպտեմբեր 21-ին, այսինքն մեր համազգային օրերի ժամանակ, թուրքերը միշտ օգտագործում են, որպեսզի կազմակերպեն հակահայկական սադրանքներ։ Մոսկվայում այդ հակահայկական սադրանքները ի հայտ եկան Ծիրանը արգելափակելու եւ այլ հատապտուղներ արգելափակելու ձևով։ Այլ երկրներում, ինչպես նաև այսօր իմացանք, որ Մոսկվայի մեկ այլ շղթա ուրեմն արգելել է հայկական արտադրանքը իրենց պահարաններին հայտնվելու առումով, այնտեղ մենք տեսնում ենք ադրբեջանական այն թևը ծագումով հրեա, որոնք այնտեղ միլիարդատերներ են, եւ սա Իսրայելի գիծն է, որպեսի առհասարակ լարի մեր հարաբերությունները մենք թուրքերի հետ բախվենք այնպես, որ իրենց համար հարմար լիներ Իրանի հետ սկսել պատերազմ, սա մեկ այլ պատմություն է, այլ լայվի պատմություն է։ Թուրքերը շարունակաբար հրահրել են այդ տեսանյութը, որ դուք տեսնում եք, ես չտեսա ոչ միտեղ իր ամբողջ պատմությունը, ով ինչպես ինչ էր հրահրել, այնպես չի, որ տենց մի հատ թուրք շվշվածնելով անցնում էր, մերոնք էլ չգիտեմ որտեղից իմացան, որ ահա, այս մեկը թուրք է, եկեք խփենք եւ այլն եւ այլն։ Պետք է գոնե հասկանանք ինչի հետևանքով, ինչ պատճառներով է սա կատարվում։ Հոլանդիայում են միշտ բախումներ լինում են բախումներ սպորտային իրադարձությունների ժամանակ, բոքսերի խաղի ժամանակ, կիկբոքսի, MMA fight կռիվների ժամանակ, լինում է այս ամեն ինչը շարունակաբար։ Հիմա քանի որ մեր վրա հարձակում է եղել եւ մեր իշխանությունը 2 տարի լոբիստական դաշտում բացակայել է, շարունակում է բացակայել, ես քո ճակատին եմ ասելու Նիկոլ, որովհետեւ ես քո թաշկինակ խոսքերը, որ ասենց հավայան բաղզամբաղ խոսում ես, ինքը ոչ մի բան է, դու պարակտում ես, սև ու սպիտակը ինքը ուզում է մտցնի նաեւ սփյուռք ու ով մնաց Տյոպիկը գեղցի հայվան ամբարո բերանից սենց ինչ ասեմ արտակնոցի խոսքեր թափվող ինչ որ Տյոպիկ տիպը դրսում հայերը ինչ անեն ու ում քթից ոնց բերեն
Ծոպիկն է պատճառ, սորոսականներն են պատճառ, որ այսպիսի թեժացումներ են կատարվում, դուք դեռ պատասխանատվություն պետք է կրեք այս ամենի համար։ Որ խարատյախքը մտել է Արամ առաջին կաթողիկոսի հետ հանդիպման Բեյրութում, որովհետև պրինցեպի պես կոկոլը կպցրել է Իրան, Լիբանանում, Հայաստանի դեսպանին։ Խաղաղասեր թուրքներով հիմար անասունը գործ չունի հատկապես Բեյրութի համայնքում, հատկապես Անտիլիասում, որտեղ Անտիլիասը չի պատրաստվում թուրքների։ Անտիլիասը պատրաստվում է թուրք ներողների մամային այսենց, բռնի նոր բռնած ու թոտնուկի պես քարին տա ծեպի սատկասնի, որ փապկեն, իրանց էությունը հասկանեն, հայկականա թե թուրքականա, որովհետև թե մերձավոր արևելքում, թե Եվրոմիության երկրներում մեզ թիրախավորել են ծայրահեղական թուրք մեծ կազմակերպություններ, որոնք առաջ են տանում գորշ գայլերի և մուսուլման եղբայրների գաղափարախոսությունը, դա արդեն տեղի ունենում առնվազն երկու տասնյակ տարիների ընթացքում, որ թուրքական համայնքը այդ ուղղվածությունն է վերցրել հատկապես Հոլանդիայում, Շվեդիայում և Գերմանիայում, Ֆրանսիայում ևս փորձում են, Ֆրանսիայում ավելի հայկական համայնքը ավելի հետաքրքիր յուրօրինակ պատմություն ունի, այլ կերպ է դրան դիմակայում։ Նրանց շարքերում հավաքագրվում են արաբ և ադրբեջանցի երիտասարդներ, որոնց ևս բերում համալրում են մուսուլման եղբայրների գաղափարախոսության կրող այս շարքերը, որովհետև Եվրոմիության տարածքում ՆԱՏՕ-ի և ԱՄՆ-ի հովանավորությամբ ՆԱՏՕ-ի շրջանակներին հարկավոր է եղել, որպեսզի հավելյալ զինյալներ, հավելյալ իգիլականներ այս երկրներից ուղղորդվեն և գնան մերձավոր արևելքը գրավելու։ Այդ իսկ պատճառով այդ բջիջները, որոնք սովորաբար հավաքագրվում են թուրքական մզկիթների, թուրքահովանավորված մզկիթների շուրջ, իրենց գործունեությունը իմանալով հանդերձ, այդ երկրների հատուկ ծառայությունները նրանց գործունեության դեմ սահմանափակումներ չեն մտցնում, այլ պարզապես պահում են մոնիտորինգ այնքանով, որքանով նրանք ահաբեկչական գործողություններ չեն կատարի իրենց քաղաքացիների դեմ։ Այս նույն խմբերը դրիսիրույցը կարելի է ասել հայերի և մնացյալ ազգերի վրա, հույների վրա, ասորիների վրա, եզդիների համայնքի վրա, քրդերի համայնքի վրա, որովհետև ի տարբերություն ձեզ, որ դրսի հային լեկցիա եք կարդում, այս ինչ թուրքին մի խփի, այն ինչ թուրքին, հաջորդ անգամ որ թուրքը ձեզ բան ասի, մի հատ նայեք 5 հոգով չլնեք։ Նայեք մի հոգով դա հայկական չի, դա ինչ չես գալիս Ղարաբաղում ապրես, ընդեղ խփես, ինչ ես ընդեղ հաստատվում։ Դուք էլ Ղարաբաղում ապրելով ոչ մեկի լավություն չեք անում, դա ձեր ընտրությունն է, չէ՞։ Դուք զոհաբերություն եք անում, հերիքա համեմատվեք, հերիքա ուրիշների կյանքին անուն դնեք։ Մի հատ սևերվեք իրական խնդիրների վրա, ու իրական խնդիրը այդ ջիհադիստների բջիջներին եվրոպական հովանավորչությամբ ապահովելն է, հանուն իրենց գեոքաղաքական շահերի, որի տեսլականի շրջանակներում մենք պետք է կենտրոնամետ աջակողմյան ավելի, ոչ թե ծայրահեղ աջակողմեն, կենտրոնամետ աջակողմյան ուժերի հետ եվրոպական ունենանք համագործակցություն, որպեսզի կարողանանք թե ցեղասպանության ճանաչման, ցեղասպանությունը հերքելը պատժելի դարձնելու բոլոր էլեմենտները գործարկել այդ պահպանողական ուժերի հետ, այսինքն այն Եվրոպայի, որը ցանկանում էր քրիստոնեական արժեքները պահպանել, որը հարցականի տակ է դնում այս կասկածերի ձախակողմյան, ծայրահեղ ձախակողմյան նեոլիբերալ գլոբալ ֆաշիստական թեորիաները, որ բոլորը մի լեզու պետք է խոսեն, բոլորը մեկ արտարժույթից պետք է օգտագործվեն, բոլորը նույն ամերիկյան հիմար շոուները եւ դրանց տարատեսակ լեզուներով վերարտադրությունը պետք է նային, բոլորը նույն հագուստները պետք է հագնեն եւ այլն, այս ամենի դեմ հանդես եկող Եվրոպայի հետ մենք դեռևս շատ անելիք ունենք, ինչը ձեր կոկոլը չի անում, ձեր կոկոլի կնիկը, ձեր կոկոլի սաղ թայֆեն ու կնգա թայֆեն, սաղ նեոլիբերալ հայվանների հավաքածու է, այդ ձեր փողոց փակածներով հանդերձ։ Դուք ինչ գիտեք սփյուռքահայը այդ թուրքերի դեմ ինչ կռիվներ է արել։ Թուրքերը վերցրել են ամբողջ թաղամասեր ու Եվրոպան այս ընթացքում իրենց չի կարողացել դուրս քշի։ Իրենք արաբ իգիլականների հետ միասին հսկայական մեծ գլխացավանքներ են պատճառել եւ հետապնդումներ են կատարել, օրինակ Մալմո քաղաքի, Շվեդիայի Մալմո քաղաքի հրեական համայնքի դեմ, որը շատ հին է։ Ոչի պատրաստում Իսրայել գնա, իրանք այնտեղ հին, իրանք ավտոկտոն, այսպես բան են, ազգ են, ապրում են այնտեղ։
Ապրում են Հոլանդիայում, ապրում են Բելգիայում, Անտվերպում, իրենք բոլորը գտնվում են թիրախում։ Այս բոլոր նրբությունները, հատկապես եթե դուք ինչ որ տենց կիրթ գրագետ մասա եք, երեխեք ջան, մի քիչ սովորեք էլի։ Այդ բախումները, որ տեսել եք, դա տարիներ շարունակվող գործընթաց է, որ դու փողոցում քայլում ես ու քո վրա կարող է հարձակվեն, քեզ տոճկել են։ Դու հայ ես, դու ունես այս ինչ խանութ, դու դզող փչողի խանութ ունես, դու ինչ որ մթերքներ վաճառելու խանութ ունես, դու եսիմ ինչ ունես։ Այս ավելի է թեժանալու։ Իսրայելը արաբական բախումների շրջանակներում այդ համայնքը այնքան էր ակտիվացել, որ Ֆրանսիայում, Գերմանիայում, Հոլանդիայում, Շվեդիայում իրենք թիրախավորում էին հրեական քաղաքներ եւ ոչ միայն ասորիներին էլ հետը, հայերին էլ հետը, այնտեղ չգիտեմ, այս մյուսին, այն մյուսին, բա սա չարագույզը, չարորա գաղափարախոսությունը, որի հովանավորչությունը ի տարբերություն ձեզ, որ դուք ասում եք դրսում մի եղեք, այս արեք, այն արեք, Էրդողանը օրինակ իր նախընտրական արշավներում, բոլոր ժամանակներում գալիս է նախընտրական արշավի, քարոզ արշավի, Հոլանդիա, Շվեդիա, Գերմանիա, Ֆրանսիայի քաղաքներով։ Ուղղակի Գերմանիայում, Հոլանդիայում, գիտեք ինչ հայտարարություն է անում։ Ասում է շատ լավ է, որ դուք այնտեղ ապրում եք։ Ապրեք այստեղ, օգտվեք իրենց համակարգից, ունեցեք շատ երեխաներ, որովհետև իրենց հասարակությունը մեռնելու է, երեխաներ չեն ունենում։ Իսկ մերը փթթելու է, ծաղկելու է, որտեղ մենք օսմանյան կայսրությունն ենք հետ բերում։ Սա իր խոսքերն են։ Ես գիտեմ, որ Տյոպիկա խառը մնացած ախարը դուք տեն շատ եք սիրում դրսի թրքերին, ներսի թրքերին եւ գրողուսևցավ, բայց գիտեք ինչ կա, ձեր գործը չի դրսի հայ այդ քաղաքում, որտեղ ինքը կողքի ապրում է Թուրքիայից, այդտեղ Հունաստանի հյուսիսում թուրքեր են ապրում։ Իրանց կողքը մեկ ու մեջ հայաշատ քաղաքներ եւ գյուղեր կան Թուրքիայի հետ սահմանի վրա։ Վաղը մյուս օր որ բախում եղավ Հունաստան Թուրքիայի մեջ եւ դրանք ունեն ազդեցության գործակալներ Թուրքիայից, ինչպես որ կան նշեցի Գերմանիայում, Հոլանդիայում եւ այլն եւ այլն։ Իրենք վեր կենան հայերի դեմ արդեն սկսեն սենց լապարոշ մապարոշ խոսալ։ Այս Հունաստանն է տենց իրանց չեն պահում։ Բայց Հոլանդիայում, Գերմանիայում, Ֆրանսիայում, Շվեդիայում այդպես չի, Բելգիայում առավել եւս այդպես չի։ Բրյուսելում առնվազն 2 թաղամաս իրանցով լցված ու տոճկած սաղիթ գիտեն։ Որտեւ իրանց հատուկ ծառայությունները, Իսրայելի հատուկ ծառայություններն էլ դրսում քնած չեն։ Իրանց հատուկ ծառայությունները, որոնք ինչ-ինչ գործակների մեջ մտած ՆԱՏՕ-ի արևմտյան բլոկի հետ, այս անհետետ պատերազմների շղթան է սկսել Մերձավոր Արևելքում, նույն հարավ-արևելյան Ասիայում, իրենք իրենց օրակարգը առաջ են քաշում եւ դա կատարում են գերազանց։ Այդ մսկիթները, որ կառուցվում են սաուդական դրամական միջնորդությամբ, բայց թուրքական, քաղաքական միջամտությամբ այդ երկրներում, սովորաբար այնտեղ նշանակվում է Թուրքիայից եկած իմամ, որը եւ հավաքագրում է եւ ադրբեջանցիների, եւ արաբների, մուսուլման եղբայրների գաղափարախոսության մեջ ունես չէ օրինակ արաբերեն ու թուրքերեն գիտեն, որ դուք այտենց հայերի վրա եք հարձակվում, ինչի՞ սփյուռքահայ հայերեն չի խոսում։ Բա դու դպրոց ես փակում, դու գրականության պատմության ժամը Հայաստանում ես փակում։ Դու սփյուռքի դպրոցով զբաղվել ես, դու եկեղեցուց ես հրաժարվում։ Եկեղեցին պետքա դպրոցը դրսում պահի։ Դու ասում ես ես թքած ունեմ։ Ես հիմա ապրում եմ հպարտ քաղաքացու կարգավիճակով։ Ես ունեմ նոր ռազմավարություն, նոր Հայաստան, նոր գրողուսևցավ։ Ու սփյուռքի մասին zero knowledge, zero եւ դա նպատակաուղված ձևով է կատարվում։ Հիմա դուք նստել եք ասում եք դրսի հայը թուրք տենալուց ոնց ծեցի, քանի հոգով ինչ էլ։ Միայն մեկը իր եսիմ ինչ պատմությունն է հիշել, այն մեկը իր եսիմ ինչ պատմությունն է հիշել։ Ձեր անձնական պատմությունները կլինի դուք արտաքին քաղաքական դաշտի մեծ վերլուծականի չվերածեք ու տենց հոխորտակ էլի։ Ամեն ապրիլի 24-ի դուք բախումներից տեղյակ եք։ Թուրքի հրահրող պրովոկատոր տեսակից, որ դուրս է գալիս այդ մսկիթից, գալիս խառնվում է հայի շարքերում, ձեր կարծիքով տեղի ոստիկանությունը տեղյակ չի դրանից կամ դրա ակունքներից, ձեր կարծիքով Գերմանիայի, Հոլանդիայի, Շվեդիայի ոստիկանությունը կամ Բելգիայի ոստիկանությունը չի հասկանում ինչ է կատարվում, նույն ձևով իսրայելա-արաբական բախումներն են կատարվում, կամ այդ ոստիկանությունը չի հասկանում, թե իր պետությունը ինչու է հանդուրժում, ասենք թուրքերի ներկայությունը իրանց երկրում այս ձևով։ Դուք շարունակեք, դուք բազմացեք, դուք երեխաներ ունեցեք, դուք ձեր բիզնեսը զարգացնելիս այս երկրներում ֆինանսատնտեսական կապը պահեք ձեր մայր հայրենիք Թուրքիայի հետ, մեզ համար մեծ ներդրումներ բերեք, մեծ գործեր բերեք, որպեսզի մենք կառուցենք մեր սուլթանատը։ Այսպես է խոսում Էրդողանը։
Ձեր կոկոլը գալիս է, ինձ ասում է դու պետք է ինպես թավի շրնես, կնգած ֆոնդերին փող պտի տաս, կնգած պտի գլխիդ վրա ընդունես, եկեղեցուն էլ գգամ, ես քեզ կասեմ, ծնկի պետք է իջացնեմ, ես քեզ կմտնեմ Միլանոյի ամենահին հայկական եկեղեցին։ Եվ այնտեղ ներս կթողնեմ թուրք զազրախոսի Ալիևի գործակալի, ու ես այդտեղ պիցիցիա չտեսա, чтобы у него не было армянского фамилии, у меня мама мимо այս բաները չտեսա։ Թուրքին, որ բերում մցնում ես Միլանոյի հայկական եկեղեցի, թողում ես, որ ասի հայը իրան ցեղասպանել է։ Էս պետքա ձեզ, էսա ձեր փրկիչը, ձեր Աստված, ինձ փրկիչ Աստված պետք չի։ Ինձ պետք է ուսերի վերևը, երկու կիսագնդերի միջև ինչ որ որոշակի աշխատանք իրականացնող մտածող գլուխ է պետք։ Չունի էս անտեր հայվանը։ Օպորտունիստ գեղցի խոս խանձողը, ինձ բերել եք ես ախմախ անտերին, ծախում եք որպես ինչ, ժողովրդի հայրը, отец народа, какой отец царя? Ու չեք հասկանում, Եվրոպայի սփյուռքը ոնց է ապրում, ու ձեր մենակ Հայաստանից գնացածների մասին չի խոսքը, իրանք հայ իրանց մեջ տարատեսակ կերպարներ կան, համաձայն եմ, որ գալիս այսպես չարաշահում են նպաստների համակարգը, բայց նույնիսկ այդ դեպքում համեմատում եմ, Էրդողանը ասում է լավ եք անում, չարաշահում եք նպաստների, սոցիալական նպաստների համակարգը, չարաշահեք, ուրիշ բանով մի զբաղվեք, բացի երեխեք ունենալուց ու մեր թուրքական մշակույթը տարածելուց։ Սերիալներ, երբ որ նկարահանում ենք Թուրքիայում, որոնք առաջ են տանում սուլթանական գաղափարախոսություն եւ բան, այնպես արեք, որ այդ երկրներում ինչքան կարելի ավելի մեծ թվով մարդիկ դա տեսնեն։ Դա թարգմանվի, դա ներկայացվի եւ այլն եւ այլն եւ այլն։ Դուք նստել հաշվում եք, այս ինչի համար գնաց, այն ինչը այն ինչի համար գնաց, այն մեկը ձեզ ինչի համար գնաց։ Ձեր ինչ գործն է, ինչ եղավ, մարդու կյանքը ոնց դասավորվեց։ Ամբողջ հայոց պատմությունը 7 դար, սփյուռքի պատմությունը։ Մենք ավելի շատ սփյուռք ենք եղել, քան մեկ այսպես համապարփակ մի հատ պետություն։ Ու մենք դրա պատճառները պետքա գտնենք, դրա հետևանքները պետքա մենք կարողանանք բուժենք, հա, որոշակի իրողության պայմաններ ընդունելով, որ ձեր ուզել չուզելով չի, թե սփյուռքում ով ինչպես կապրի, թուրքին ոնց կծեծի։ Նույն ձևով սփյուռքում ապրողը չի կարա հելնի ասի, ինչի թուրք հետ խաղաղություն չես անում, ինչի գնացիր դիրք վերցրեցիր, ինչի իր նավթա գազամուղի մասին չմտածեցիր, հայ տականքը ինքը տականք է, աշխարհագրական բան չունի, պատկանելիության խնդիր չի։ Թավշա, խաղաղասիրական, ինչ որ sense, օй մի հոգուն ինքոքով եւ բան, այս կոմենկոմ, իրան գնալու են, դրա համար պատասխանատվություն կրեն, իրանք պատրաստ են։ Կամ են 5 հոգին ասելային, որ այդ ամեն ինչը արեցուն ու նման դաժան ճակատագիր ունեցան, ձեզ դուր է գալի, որ մենակ 5 հոգի էր ասենք։ Դուք ինչի չեք անում, որտեվ չկա այդ պետական մոտեցումը, չէ, դա խորհրդային ժամանակ ա եղել, այսինքն մենք պետք է ունենանք արտաքին հետախուզական հզոր կառույց, որը պետք է լինի մեր պետական մտածելակերպի ողնաշարը, որը կապում է մեր միտք Հայաստանը, մեր սիրտ Սփյուռքը, մեր ջգար Արցախը իրար հետ։ Ֆիզիկի, սաղ, էներգետիկի կենտրոնները սաղ կապում է իրար հետ, այդ ողնաշարը պետք է լինի արտաքին հետախուզությունը, որը համագործակցում է արտաքին հարաբերությունների, պաշտպանության նախարարության եւ եկեղեցու համապատասխան գերատեսչությունների հետ, որպեսզի ոչ միայն թղթի վրա ռազմավարություն հելնի բանաստեղծության պես արտահայտի, այս նման շիզիկ կլաուզնիկ, որ ոչ մի բանից չի հասկանում։ Այլ քաղաքական ռազմավարությունը նման դեպքերում դա մի բան է, որը մարմին է, որը պետքա շարժվի, որը պետքա մարզվի, ինքը պետքա իրական կյանքի մեջ ապրի, ինքը պետքա իրական կյանքում փորձ ձեռք բերի, ինքը հասկանա, որ երկրի, որ համայնքում, ու դա դեսպանատան աշխատանք չի մենակ։ Դեսպանատանը 1-2 հոգի նստի, դա it's not enough, այտենց չի։ Մենք այդ ազգը, որ դրսում ապրում է, մենք պետք է արտաքին հետախուզական ջոկատներ ստեղծածել ենք, որը պետությանը լսում է, ոչ թե քարաուզին, քարաուզ չէ, քարաուզից հետոյի մասին է իմ խոսքը։ Միայն, սենց բուն, պրո, հայկական մտածելակերպի, որը չի ուզում, որ իր պատմությունը ջնջվի դասագրքերից, մենք պետք է այդ նույն դասագրքերով խոսենք Սփյուռքում, Հայաստանում եւ Արցախում, չէ՞։ Ուր եք հանում այդ հայը։ Բոլտոնը ասել է կարծրատիպերից ազատվեք, քյարաուզն ու կոկոլի կնիկը այդ գործունեությամբ են զբաղված, ու այդ դանդալոշ դթումանտերը, ու դուք պաշտպանում եք։ Այս բոլորը փող կապակցված են, որովհետև մենք չենք ուզում աշխատենք։ Ո՞րն է սրա պատճառը։
Լևոնը վախենում էր, որ մենք այդպես աշխատենք։ Լևոնը շատ էր վախենում։ 90-ականների ամբողջ համազգային սփյուռքի զարթոնքից Լևոնը էշի պես վախենում էր։ Խիարի պես վախենում էր, մի հատ է սմայլիկ դիր, ձեր Լևոնը խիար անտերա, դիր սմայլիկըդ։ Անասուն կենթանի է Լևոն Տեր-Պետրոսյանը, հա, մարդկության դեմ հանցագործություն ոչ իր գործած եզի հայվանա ձեր Լևոն Տեր-Պետրոսյանը, դիր սմայլիկըդ այ հայվան։ Նիկոլի փսլինք ու խոչուչի ոչիլ։ Ես որ մասը չես հասկանում, հա? Վճարած զոմբի անասուն։ Ու սրանց հետ դուք պետք է կիրթ խոսակ։ Այ էս հիմա ես սմայլիկա ջղայնիկա խառնա ամբողը նստած է Երևանում։ Հարգելի ընդդիմադիրներ, անչի իրանց քոքը չեք կտրում, քոքից ոնց են իրանք այտենց խոսում։ Որտեվ նույն կարտոլ քիսոնա, չէ։ Ինչ դնես Հայաստան, ինչ դնես լոս, կարտոլից մենակ կարտոլ է ծնվում, կարտոլը, պաժիզնի կարտոլ է։ Որտեվ չունես այդ արտաքին հետախուզական նվիրվածությունը, որտեղ տարբեր կուսակցություններ ստիպված պետք է իրար հետ նորմալ աշխատեն, համ Հայաստանում, համ դրսում։ Սիրուն տերիտորիաները որոշեք, ախպեր։ Մենք աշխատենք։ Մենք հասկանանք, Թուրքը եթե մադրասա սարքել, բազմամիլիոնանոց ծրագրով, այնտեղ իր համայնքին լցնում է։ Պետք է իմանանք այդ համայնքում այդ աղոթքի գնացողների մեջ ովքեր են սրանց մեջի ֆանատիկ մուսուլման եղբայրները, ովքեր են նրանք, ում աղոթքից հետո իմամը ասենց մի հատ կամացու քաշում է իր կողմ, այսինքն ականջին շշնջում է, թե այսինչ օր այսինչ ժամին արի, այդտեղ կատարվում է brainwash-ի հատուկ սեմինար։ Մենք պետք է իմանանք իրանց։ Մենք պետք է իմանանք համայնքներում իրանք ինչով են զբաղված, որտեղ մենք պետություն ունենք։ Այսպես է պետությունը մտածում աշխատում։ Հիմա Էթիոպիկը որ հելավ բառաչեց Երևանից, ասենք Բրյուսելում դրանից ինչ եղավ, Բրյուսելի ոստիկանությունը, Բրյուսելում թուրքական մադրասան, թուրքական մզկիթը, այնտեղ հայերին ջարդելու պատրաստ հավաքագրված երիտասարդները, դրանից ինչ եղան ասենք։ Էթիոպիկը որ գրողի ջանդամից գիտի կամ դուք, այդ ձեր դեմի թուրքը, այդ որ տենց քացուտակ են գցել։ Ծայրահեղական չի, ինչ պրովոկացիաներ, որտեղից, ով է իրան փող տվել, ով է իրան ուղղորդել, ուր է եկել, որ ինչ անի։ Որտեղից գիտի, կա մեկը Հայաստանում որ գիտի, ձեզնից որևէ մեկը գիտի։ Թե մենք մենակ գիտենք, որ Կոկոլը այն անասուն կենթանում, որ թողել է, որ մտնի Միլանոյի հայկական եկեղեցի, մենք տեսել ենք, որ ինքը Ալիևի գործիքներից մեկն է։ Ալիևի հետ նկարված Ալիևի պայեստկաներում։ Հիմա էլ ինչքան գիտեմ Մեջլիսում պարլամենտի անդամ է, հերոսության համար պարլամենտի անդամ է դարձել։ Իմ քայլականն է էլի, բայց Ալիևի կլանի։ Դուք խորացել եք այս հարցերով։ Դուք հասկանում եք, որ իրանց հետ կողքի մենք ապրում ենք մեր քաղաքներում ու գյուղերում։ Ու ձեր ասելով չի, որ հայստեղից վեր կենա գա նստի այդտեղ ու չկա որևէ տնտեսական որևէ խթան չկա։ Այդ խթանը մենք դրսում կարող ենք ստեղծել ուղարկել։ Այդ ինչի է Էրդողանը 80 միլիոնանոց եկա երկրի ղեկավարը։ Ես իմ քանի միլիոնանոց սփյուռքին ասում եմ մնացեք ստեղծել եք, ծաղկեք, զորացեք, լիքը փող աշխատեք, այդ փողը ուղարկեք երկիր։ Այդ ինչի Իսրայել կոմպլեքսների մեջ չի մտնում, որ ինչ որ մեկը չի գալիս Իսրայելում նստի։ Այսինքն ինչ որ դիալոգ կա, չէ, որ թողնում է, որ երկկողմանի ինչ որ հարաբերություններ նորմալ, այն ով ցանկանում է գնա նա անի, այն ով ցանկանում է դուրս գա գնա։ Ու դա միշտ լինի շարունակական շղթա, ու մենք հասկանանք տնտեսական իրավիճակն էլ, տարածաշրջանային սիտուացիան էլ, բայց ապրելու տեղը այդ վայրը, այդ աշխարհագրական, այդ որ բոլորը տենց սևեռված են վրա։ Դա պատահականություն է, որ այսքան սևեռում կա այդ տարածաշրջանի վրա։ Մենք այդ ծանրությունը գնահատենք, հասկանանք, որ մենք մեկ թշնամի ունենք, այդ թշնամու անունը թուրք է։ Եվ պետք է հասկանանք այդ թուրքը ինչ տեխնոլոգիաներով է ինքը ղեկավարվում, ինչպիսի մտածելակերպ ունի, ինչպիսի տակտիկաներ է մշակում այս դրսում, այս երկրում, այն երկրում, մենք պետք է հասկանանք, որ այս թուրքը Էրդողանի հետ ունի ուղղակի օպերատիվ կապ, կոնկրետ Էրդողանը Տրամպի հետ, դրա համար պետք չի որ հայկական համայնքը Տրամպին ասի ջգարս, այնօր էլ ինձ մեկ ամերիկահայերից մեկը գրել է, շնորհակալություն որ գրել եք, իրեն բացատրում է ինչի Բայդենին չեն ընդունում, որտեղ տեսեք Բայդենը Թուրքիայի լոբիի հետ այսպիսի ազդեցությունների տակ է։ Ես ուզում եմ հարգելիներ ձեզ ասել, որ ինձ ոչ Բայդենի, ոչ Տրամպի անունից ոչ սառն է, ոչ տաքն է։ Ես ձեզ ասում եմ, որ ոչ դեմոկրատի պես պետք է մտածեք, ոչ հանրապետական, եթե դուք որոշել եք, որ դուք պետք է հայկական խնդիրներով, հայկական հիմնահարցերով զբաղվեք, ուրեմն մենք պետք է հասկանանք, ցանկացած ամերիկյան նախագահական թեկնածուներից որևէ մեկը
Ինչ մակարդակի եւ ինչ ոչի մեջ է շփման մեջ գտնվում թուրքական լոբիի հետ։ Եթե Բայդենը ավելի ինստիտուցիոնալ ձևով նույն սիոնիստական կազմակերպությունների լոբինգի միջոցով թե թուրքերի թե Իսրայելի հետ այդ ծայրահեղական գիծն է վարում, ինչպես որ Բոլթոնը, Բայդենը Բոլթոնից չի տարբերվում իմիջիայլոց։ Պետք է հասկանանք, որ մենք դրան պետք է դիմակայենք համապատասխան ինստիտուցիոնալ մեծ հակառակորդ կողմով, չէ՞, այսինքն մենք էլ այդպիսի ինստիտուցիոնալ, գաղափարաբանական, բավականին այսպես մեր կրոնի նարեկացի, քուչակ եւ այլն, որտեվ ամերիկացին այդպիսի բաներին ռեակցիա տալիս է։ Եթե մենք ունենք Թրամփի պես գործիչ, որը ավելի շատ վերաբերում է այս ամենին ինչպես բիզնեսմեն եւ վերաբերում է գլոբալիստական տենդենսներին առաջին համաշխարհայինից առաջվա ամերիկյան հեգեմոնիայի գլոբալիստական ծրագրերի տարատեսակ մոտեցումներով, ըստ որի ինքը սիրում է անձնական հարաբերություն ունենա այս կամ այն ազգի մեծագույն միլիարդատերների հետ, որպեսի միասին ինչ որ պրոյեկտներ անեն, հա, դուք այդել շատ եք սիրում, նախկինները էս սարքեցին, իրանք սենց էս բիզնեսի մեջ են մտնում են բիզնեսի մեջ, բիզնեսը չպետք է պոլիտիկայի մեջ լինի, մանավանդ են բարբաջողլում, որ տենց դեբիլ բաներ է զռռում, ես մեռնում եմ, որտեվ իր երկրում բիզնեսը քաղաքականությունից աբսոլյուտ անջատված չի, կոնկրետ բիզնեսմենը այս պահի դրությամբ այդ երկրի նախագահ է եւ այդ բիզնեսմեն միլիարդատերը պետական կոնտրակտները տալիս է իր օրթաղներին ամբողջ աշխարհով մեկ, դուրս է վանում իր հակառակորդների ժամանակ շնորհված պատրիաչիկներին, կոնտրակտորներին, իր սրտիններին է դնում, մենք իր համար իրան պետքա կծենք համապատասխան հայ մեծ գործարարի, որը կարողանա ներազդեցության լծակներ ունենա։ Եթե իր փեսեն ընկերություն է անում թուրք միլիարդատերի, ուրեմն տղայի հետ անձնական մակարդակով եւ մերձավոր արևելքի բախտա որոշում, դուք այնքան պնեց պետք է անեք, որ իր փեսեն ունենա նաեւ այդպիսի հայ ընկեր։ Չունեք ախպեր ջան, յան տվեք, ինձ Դիմիտրի Կարտոլքիսոյի դեմը կամ Պենտագոնի անդոն ու ասեք, որ թող Հայաստանը Թուրքիայի հետ այս ինչը բացի, այն ինչը բացի, ռուսը վատնա, ռուսը եսի մի արեք, պոլիտիկան դա տենց Կարտոլքիսոյի բան չի։ Ամեն օրյա ճգնաժամ աշխատանք է, որը կրկնում եմ։ Այսքան սփյուռք ունենալով, չունենալ խրթին, քոքված, սենց հազար շերտանի արտաքին հետախուզության ճյուղ, այդ նշանակում է, որ մենք անողնաշար ենք, նշանակում ենք դեբիլ ենք։ Իսրայելը երբ որ հսկայական գումարներ ներդրել է, որպեսի ներգրավի այդ ավետարանակչական, ամերիկյան, այդ աղանդավորական, չգիտեմ ինչերի դեմ, այդ նենց արել, որ հանկարծ իրանք սենց այն մուսուլմանները, որոնք Հիսուսին իսկ նիտոշտո դեմ չեն, իրանք էլ են ապոկալիպսին սպասում այս կոմեն չէ, հանկարծ ու այդ աղանդավորները, այդ ազդեցիկ ուժերը հանկարծ ոչ մի արաբ չսիրեն, անկախ նրանից այդ արաբա, պարսիկա, շիայա, չգիտեմ ինչա, ոչ մի հավատացյալ արաբի կամ պարսիկի, ընդ որում հավատացյալ իրապես հավատացյալ արաբի եւ պարսիկը չի ընդունի Այա Սոֆիայի հետ կատարվածը, չեն ընդունում ցեղասպանությունը մեր դեմ կատարված, իրենք համարում են, որ թուրքը հանցագործ է, մենք այս ուղղությամբ չենք աշխատել, շարունակում ենք չաշխատել։ Ուսս hearsay այդ մակարդակով ինչ որ տենց մոտեցումը շատ սիրողական է դիտվում այն ամենը ինչ մենք կատարում ենք, երբ որ համեմատում ենք տարածաշրջանի այլ պետությունների ներկայացրած տեսլականների հետ, ու դա մեր մեղքն է։ Հիմա որ դուք հելեք ստատուս գրեցիք, այս տղնխի են թուրքին ծեծեց, կամ այս մեկի հետ սենց, այն մեկը թող ինձ այս չասի, այն մեկը ինչ չասի, ինտեղ սփյուռքից մեկը ելնի, չգիտեմ, Նայրա Զորաբյանի հասցեին էշություններ ես դուստան, այն մեկը ընդեից, այն մեկ, ինչ եք դուք դրանով հարցեք լուծում։ Ձեր կոկոլը տգլոր թակավորը, մերկ թակավորը, չի հասկանում ոչ մի բանից։ Որքանով որ ինքը իշխում է, այսենց իրար միս եք ուտելու։ Ես ես ասում եմ, եկեք սաղս օբշի, նստենք կոնկրետ թուրքի միս ուտենք։ Չի ուզում ձեր սիրտը, ու թուրք ամենտեղ կա, Հունաստանում էլ կա, ես իմ փայ թուրքին գյուլեմ, Հոլանդիայում, Գերմանիայում, Ռուսաստանում, կա չէ։ Ու այդ պետքա շատ ճիշտ ու շատ ուղիղ խելացի ձևով անել, չէ՞ դա։ Ունենց անել, որ ասենք չգա չհասնի ձեր սահմանի վրա հատեղ Արցախում ու Հայաստանում։ Այնպես որ ձեր ստեղ ու ընդեղ ապրելը вообще կապ չունի։ Սա շատ մեծ, շատ հոգևոր արժեքների համար մղվող քաղաքակրթական երկու աշխարհների միջև հսկայական պատերազմը։ Դուք ընկել եք ձեր բազիզդի մակարդակով ինչ մտքեր եք փոխանցում, տգեղ է ուղակի։ Կիրթ մասայից, մտավորական մասայից ես սենց մտորում չեմ ընդունում աբսոլյուտնը։ Խորանալու բան вообще չկա։ Տոչկում են, երեք Մարգարիտա Սիմոնյան էին քլնգում, այսօր թազա քլնգելու թեմա են գտել։ Իսկ իրական քլնգելու
թեմաները, իսկական այսպես հետաքրքիր խոսելու թեմաները, այս կոկոլի տարօրինակ օրինակ ճառն էր այսօր։ Հա, այս մյուս թեմայից եթե դուք հարցեր կունենաք, այդ ծեծ կրտուկների եւ այլն եւ դրսի համայնքների եւ այլն, ես առանձին եթե հարկ լինի, ես պատրաստ եմ շատ երկար լայվ ներկայացնելու, որովհետեւ պանթուրքիզմը մուսուլման եղբայրների եւ ուրեմն իգիլականների գաղափարախոսության հետ սերտաճած այլևս ինստիտուցիոնալ կառույց է, որը ունի իր հոգեվոր առաջնորդ իմամներին Եվրոպայի մայրաքաղաք Աստված Եվրոպայի մսկիթներում, որը ունի իր դիվանագիտական բազան հանձինս համապատասխան արաբական երկրների ղեկավարների եւ առավել եւս թուրք երկրների ղեկավարների իսպատիշկա աջակցության ծրագրերով եւ որոնք ունի հզոր տնտեսական ֆինանսական մի ամբողջ շարավիղ, որը դեպի մերձավոր արևելքից Եվրոպայից մերձավոր արևելք ֆինանսական արտահոսքերի, ներհոսքերի հսկայական շղթա ունի, որը կատարվում է այս ինստիտուցիոնալ գաղափարախոսությունը առաջ տանելու համար։ Այդտեղից ծնվում են զինյալներ, որոնք գնում են Սիրիա, Իրաք եւ իրանց երազելով նաեւ իրանք շատ կուզենան Հայաստանում էլ եւ Արցախում էլ դա լինի, գան այդ երկրներում կռվեն, ապրեն, հետո այդ նույն եվրոպաներից, այդ նույն ուղեղալվացքը անցած աղջնակներ երիտասարդ տարիքի 16, 17, 18, 19, ընդհանուր մինչեւ 23-24 տարեկան գան այդ մեր տները, որ իրանք արդեն գրավել են, այդտեղ ամուսնանան այդ իգիլականի հետ, այդտեղ ապրեն ու իրանց պանթուրքիզմը կառուցեն։ Մենք չունենք պանարմինիանիզմ։ Ու դուք ինչ որ տենց այս թավիշին որ բերել եք ու իրանք սենց ամեն ինչ լարայի աչքերով են ուզում ներկայացնեն աշխարհը կամ խուճուճ անտերի բպրեժներ հանում խաղաղության։ Այդ աշխարհը այդպեսին չի։ Թուրքը եկել հայկական եկեղեցին դրսից, այսպես դարսել այդ ծղոտները, նավթը լցրել է վրան։ Հիմա մենք այսպես այս լուցկին այսպես գցելու է։ Հիմա խուճուճը ներսում նստած ասում է հավատա որ կա խաղաղասեր թուրք։ Ոչինչ որ այսքան 20 հայի վրա, ասենք sense մի 10,000 թուրք գա, այս մի 20 հային մերցնելու։ Բայց դու եթե 5 հայ ես, մի հատ թուրք տենաս մի սպանի, մի ծեծի ու մի չգիտեմ ինչ։ Նախապատմությունը մինչև չիմանաք ինչի է եղել, ով ինչպես պրովոկացիա որ գրողի ջանդամից այդ լակոտը Ոնց որ Իսրայելն է ամեն դեպքերում անում, երբ որ Շվեդիայում ասենք Մալմո քաղաքի հրեաների տների վրա մուսուլմանները ինչ որ տենց վատ բաներ են գրում, պրովոկացիաներ են անում, չգիտեմ ինչ, իրանք գտնում են կոնկրետ ով է հետարել, գտնում են ով է կոնկրետ դրա սպոնսորությամբ զբաղվել, որտեղից են գալիս այդ թուրք ցուցարարները հայերի դեմ, որտեղ է իրանց գաղափարախոսությունը ծնվում, ինչ են ագրեսիվ գործողությունների դիմում հայերի դեմ, ու բոլորին հատիկ չեզոքացնում է։ Կարեք չեք կարա զատկնիցի, սնենց արեք, որ այդ վիճակին չհասնի։ Գրագիտության խնդիր կա, իսկապես էլի, կամ որպես դեմոս պետք է մտածեն, կամ էլ սենց էլի, բաներ ասեցինք այսօրն էլ անցավ։ Հիմա կոկոլի տարօրինակ տրանսֆորմացիան, երբ որ այսօր ինքը հայտարարություններ արեց, որ շատ նման էին իրա չսիրած նախկին իշխանությունների ձեռքբերումներին դիվանագիտական նախ, конечно, ինքը տենց շաքար լեզվով, որ սենց սիրում է օծերին է բնից անի, ուզում է շարունակում այդ քաղաքականությունը, երբ որ ինքը այս հաղթանակը ուզում է իրա վրով հագնի, ուզում է որ մենք մոռանանք ինքը խմած քնած էր, երևի բանան ինչ որ ներազդեցություն ունեցել է իր այս ճառի վրա, բայց ես մի հետաքրքիր երևույթ ներկայացնեմ, ուրեմն սենց ինքը հատուկ շեշտեց Ռուսաստանի Դաշնության դերը բանակցությունների առումով Միևնույն ժամանակ երեք ես այդ կատաղած ջղայնացած լայվ էի արել, որովհետև Զորապ Մնացականյանը, այսինքն իմ արտգործնախարարը, դուրս է գալիս ու խոսում է Փուլայինի մասին, հա, essentially ըստ էության, ինքը խոսում է, որ Մեծամորի ատոմակայանի հարցով, երբ որ մեզ սպառնում է Ադրբեջանը, դա was crisis of reason, հա, ողջախոհության ինչ որ այտենց կրիզիս էր մոտը, այտենց պատահաբար եղավ, մոլորվել էր, մտքերն էլ էին մոլորվել եւ այլն Այն մնացած հարցերն էլ ինչ որ տենց բան է անում, մոնիտորինգի մասին կոչեր է անում Նիկոլը, մոնիտորինգի մեխանիզմի, որը Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի, Ժնևի պայմանավորվածություններն են, ընդ որում մասնակի։ Այդ ամբողջ ճառը, բարև ձեզ Ռաֆայել ջան, այդ ամբողջ ճառը ինքը կազմակերպել էր, որպեսզի պարզ դառնար, որ Ռուսաստանից ինքը դրել է կերել, կոնկրետ իր в пятую точку։ Ռուսաստանի Դաշնությունը դիտարկում է այս պրովոկացիան ներկայացնելով որ դա Թուրքիայի ձեռամբ իրականացված բան է, որպես Ռուսաստանի դեմ ուղղված սադրանք։ Եվ երբ որ Ռուսաստանի ռազմավարական գործընկեր պետությունը առաջին իսկ վայրկյաններից այդ սադրանքի
չի զանգում իր գործընկերոջը, հենց Պուտինին անձամբ չի զանգում, չի զեկուցում, եւ ինչ որ հապկի շուրջ հավայի շուխուրա բարձրացնում, եւ այն մյուս կողմն էլ ինչ որ այտենց ադրբեջանական, չգիտեմ, էսի միջ միլիարդատերները, որ իրականում հրեաներ են, թույլ չեն տալիս հայկական, չգիտեմ, ինչը սադրանքները շարունակում են, հետո Թուրքիան, Ադրբեջանը իրար շարունակաբար այս ամբողջ ընթացքում սեր են խոստովանում, ու չգիտեմ ինչ, իսկ Հայաստանից Ռուսաստանի հանդեպ մի տոշտո սեր չկա, իրանք դրած Մարգարիտա Սիմոնյանի ամուսնուն են քլնգում։ Այս պայմաններում Պուտինը չի ցանկացել ձեր խիար հայվանի ռոժը առհասարակ տեսնի եւ արտգործնախարարը Ռուսաստանի Դաշնության հանդիպում է ունեցել Ադրբեջանի եւ Հայաստանի դեսպանների մակարդակով, այսինքն տենց չի ուզեցել էլի առանձնապես Հայաստանից ինչ որ մեկին տեսնի։ Օգտագործելով Նիկոլի այսպես պատրվակը, որ տիպը կորոնավիրուսեր չկարացա, այսինքն Մինսկա գնում կորոնավիրուս չկա, եթե Մոսկվա պետք է գնա կորոնավիրուս կա, դրա համար իրան բանի տեղ չեն դնում։ Հիմա ինքը այսօրվա այս ճառը տվել է, որ իբր թե Ռուսաստանին ինչ որ սենց ասեմ, հետևը մտնի, էլի, տիպը սա օքեյ է, Ռուսաստանը մեր դաշնակից պետությունն է։ Նման մի հայտարարություն է կատարել է Ադրբեջանի փոխարտգործնախարարը։ Այսինքն երկուսի ճառերի մեջ է, կար որ մենք կարևորում ենք Ռուսաստանի Դաշնության դերը այս բանակցային գործընթացում, որտեղ երկուսն էլ ուզում են Ռուսաստանի գցած լինեն, պրինցիպը, էլի, բայց Կոկոլը չի հասկացել, որ դու ռուսին գցում ես, այդ ավտոմատ այդ բաց свято место пусто не бывает, Армения это святое место, էլի։ Ի տարբերություն ձեր դդմաշեն գաղափարության, գաղափարը Հայաստանը святое место, այնտեղ երբեք пусто не бывает, Թուրքն է մտնում այդտեղ։ Ու այդ էր Ադրբեջանի ռաշյոտը հարձակվելու համար։ Ու որ նավթատար գազատարների թիրախավորման այս հեքիաթներն են պատմում, իբր օй տեսեք գազային կորիդորից 300 կիլոմետր հեռավորության վրա Հայաստան էս հաստատ Ռուսաստանն է, ասենց այլ այսօր թուրքական պրեսան Daily Sabah, որ Էրդողանի բերանն է, այսպես ասած միկրոֆոնն է, գրում է որ ռուսն է մեղավոր, որ ռուսի շահերից է բխում, որտեղ ռուսի հետ Լիբիայում, Սիրիայում բազարների մեջ է, ինչ որ չի ստացվում այդ բազարները հարթել հələ որ, ուզում ես տեղել բացի, այնտեղ տանուլ է տալիս, որտեղ այնտեղ արաբները քնած չեն, այնտեղ Հավայի հայերի պես քնած հավեր չկան։ Այնտեղ կոնկրետ Լիբիան արդեն Եգիպտոսի հետ Հաֆթարի ուժերի մասին է խոսքս Հաֆթարի իշխանության, Եգիպտոսի բանակը նախ բերել լցրել արդեն Լիբիա, ֆրանսիացիները, հույները, հա, ռուսները բերել լցրել, մենք ու մենք լցնում, ոչ մեկի։ Մենք Հավայի հայտարարություններ ենք անում։ Գումարած իր այս հայտարարության մեջ անգամ չկա Արցախի անկախ հանրապետության վերաբերյալ որևէ խոսք, չկա ազգերի ինքնորոշման իրավունք Արցախի հանրապետության անկախության ճանաչման սկզբունքի հետ համադրությամբ, չկա ոչ միայն ինքը ասում է մոնիտորինգ, այսինքն նշանակում է ԵԱԿ համանախագահողների դիտորդները, ասենք եթե հիմա 2 հոգի են, խոսքի դառնում դրանք 20 հոգի, լավ ճակի տրակի 200 հոգի։ Այդ 200 հոգին ամեն անգամ սամայլոտ նստեն, հելն են գան, նստեն առաջնագծին, sense like bird observers, էլի ornithology են իրանք այտենց ուսումնասիրում, հեռադիտակները դնեն Սամանի Եսյանի Ծենյանից իրան նայեն, դա չէր խնդիրը։ Այն ինչ որ առաջարկել էր Սերժ Սարգսյանը եւ պարզվեց որ անձամբ միջնորդավորել էր Պուտինը որպեսի դա իրականություն դառնա, այդ ոչ միայն մոնիտորինգ, այլ դու դնում ես արբանյակային դիտարկման մի ամբողջ համակարգ ամբողջ սահմանի, որից ուղղակի կապով կարող են օգտվել ցանկացած քանակությամբ դիտորդներ, ցանկացած ԵԱԿ համանախագահող պետության դիտորդներ, ովքեր նստած իրանց գեղերում, իրանց կամպյուտերի վրա կարան տեսնեն առաջինը ով ուր մտած, որ ծակից, ոնց մտավ, ում վրա ինչ կրակեց, ինչ արեց եւ այլն եւ այլն։ Եվ հետո, երբ որ ինչ-որ դեպք է արձանագրվում նման պայմաններում, այդ դեպքը հետաքննելու համար հատուկ հանձնաժողով պետք է ստեղծվի, դա էլ եւս պայմանավորվածությունների փաթեթի մեջ է, որը Նիկոլը գցել էր Զիբիլի Վեդրոն։ Էսա ձեր Նիկոլը գցել Զիբիլի Վեդրոն։ Հիմա ինքը, երբ որ խոսքով էսպես ասում է, դա չի նշանակում, որ գործով ինքը հետ բեց, որտեվ իմ արտգործնախարարը ուրիշ բան է ասում։ Այս նույն օրինաչափությունը տեսնում ադրբեջանական կողմում։ Իրա այդ փոխարտգործնախարարը Ադրբեջանի հայտարարություն անում կարևորելով Ռուսաստանի Դաշնության դերը, այսինքն տես պաչում է Ռուսաստանի հետույքը ոնց որ այսօր Նիկոլն էր իր ճառով պաչում, տիպը դուք իմ գլխի վրա տեղ ունեք Էսյանեը, բայց իրականում մենք երեք տեսանք Հիկմետ Հաջիևի հայտարարությունները, որ իրենք իսկապես ամբողջ հույսները դել են Թուրքիայի վրա, որ գալու է չգիտեմ ինչ անի, իրանք այտենց չնայած Հիկմետը հաջողացրեց ընդեղել ռուսի հետևը մտնի այդ ելույթի ժամանակ, բայց հիմնական մեսիջը այն էր, որ իրանք շարունակում են պնդել, որ հայկական զորքը ընդեղից պետքա դուրս գա, նույն բանը թուրքական այսօր իշխանություններն էին հաստատում։ Այսինքն
Այս երկակի ստանդարտների խաղ է խաղում։ Այս մի ձեռը այս մի բանն է ասում, այն մի ձեռը այն մի բանն է ասում ու իրանք այս ծափկվել չկա, այսինքն մեր արտգործնախարարի ասած ու Կոկոլի ասածը, արտգործնախարարի ասածը ընդ որում արևմտյան լսարանի համար է, այնտեղ Ֆրանսիայի ու ԱՄՆ-ի աշկներ ուզում մտնել, ֆրանսիացիք sense խիստ հիասթափվեցին, որտեղ ֆրանսիացիք ուզում են հիմա սանկցիաներ դնեն Թուրքիայի դեմ, իրանք համար շատ զարմանալի էր, որ ՀՀ արտգործնախարարը դաժե չնշեց, որ Թուրքիայի տիրումերը խմենք իրանք սանկցիաների, ինչի դուք իրանք սանկցիաների չեք ենթարկում, ինչի եք այսպես անում, ինչի են իրանք Ռուսաստանի տված S400-ի շուրջ նման բազարներ ստեղծում, բլա բլա բլա, չարեց, զորիկը չարեց։ Նա համար այսօր երբ որ Կոկոլը ասում է, դե Թուրքիայի քաղաքականության առումով մենք պետք է ինչ-որ շրջադարձ կատարենք, իմ համար դա սուտ է, դա կեղծիք է։ Ու եթե իրանց թվում է, որ այս double tongue-ը, հա, այս երկակի ստանդարտներով խոսելը չի ֆիքսում Ռուսաստանի Դաշնությունը, իրանք իրանց խելքը, իրանց ուղեղը հացի հետ կերել են։ Ու հարամլնի այդ հացը, որ հայկական կողմն է կերել, որովհետև թուրքը ուտի, ես դրանից կուրախանամ։ Թուրքը պատրաստվում է այդ պատերազմին։ Ու մենք այսօր տեսնում ենք, որ շարունակվում էր այդ Ադրբեջանի նկրտումը, իրանք անպայման ուզում են Թուրքիային դարձնեն բանակցության գործընթացում ազդեցիկ եւ ուղղակի դեր խաղացող պետություն, ինքը չունի։ Դրա համար ուզում են, ասենք, ԵԱԿ համանախագահողների շրջանակը այս մի քանի պետություններից դարձնեն 11 պետություններ, որոնցից մեկը Թուրքիան է։ Այսօր է խնդում, որ Թուրքիան ուզում է Արցախի հարցում լուծում տա։ Դիր Սմայլիկ մի հատ տեսնենք, մի հատ այս դեբիլին քթեկովը։ Ուրախանում ես դրանից կյանք, որ Թուրքիան պետք է մտնի ու որոշի Արցախի հարցը ոնց լուծվի ու Հայաստանի սահմանը որտեղից գնա, դուք ես չեք արա։ Հենց որ ասեմ Նիկոլը Շաշանտերա, այդտեղ դիր ջղայնիկ, չգիտեմ Սմայլիկ, երբ որ Թուրքիայից եմ խոսում, այդ սաղից համար եմ խոսում։ Ու դու ես չես, այ անգրագետ։ Իրենք հիմա շարունակում են այս խաղը ադրբեջանցիները ու Ռուսաստանը դա գիտի, ու Ռուսաստանին այսօր պետք է իմանա իր դաշնակիցը ով է։ Հիմա դա համադրեմ այս հետաքրքիր երևույթի հետ։ Դրա հետ խոսած ժամանակ այդ թեմայով իբր թե Նիկոլան դեղ ճառա կարդում, ես կարդում եմ այ այսպիսի լուր Հայաստանից, ասում է Մեգորկյան ԱՄՆ դեսպանատան ռազմական կցորդն այցելել է կենտրոնական հավաքակայան։ Զորակոչի օրը եկել է ծանոթանա մի ոմն ամերիկացի, մի հատ ինչ-որ սենց չգիտեմ ով, այսինքն ինչ է նշանակում։ Այսինքն սա նշանակում է այն, ինչ որ Արցախի համար, Արցախի հարցի շուրջ, որ այս Թավիշի իբր թե լուծում պետք է ապահովի, ընդունելի լինի Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի, Ադրբեջանի ժողովրդի համար, այս ապուշ բանաձևը, որը Մոսկվան էլ չի ընդունում, չեն հասկանում իրանք դա, որտեղ երկիրը պետք է իր դիրքորոշումը հայտնի ու չպետք է սպասի, որ Լավրովը իրան պաշտպանի, կամ Մարգարիտա Սիմոնյանը, կամ Տարասովը, կամ ինչ որ մեկը, ինքն իրան պետք է պաշտպանի, դու ինքդ քեզ չես պաշտպանում, չես օգնում, ինչի պետք է ուրիշ պետություն քեզ պաշտպանի, քեզ օգնի։ Դա առնվազն տարօրինակ է դիտարկվում ու կրկնում եմ, հատուկ սենց լիքը տենց անուղեղներ կան, Ռուսաստանը մեզ թողեց, Ռուսաստանը մեզ չի սիրում, ասես բաներ են սիրում ասել բան, մի քիչ այդքան էլ տենց չի։ Այլ երկրները կարող են քեզ սիրել մենակ այն ժամանակ, երբ որ դու ինքդ քեզ ես սիրում, вообще-то անձնական կյանքում էլ է տենց, եթե դու ինքդ քեզ չես սիրում, քեզ ոչ ոք չի պատրաստվում սիրի կամ հարգի։ Դու ԱՄՆ ռազմական ատաշեին բերում մտցնում ես բանակ, զորակոչի օրը, որպեսի ինքը ծանոթանա, ուզում եմ այդ պահը գտնեմ, կարդամ, մի քիչ, քանի որ շատ էկրաններ է բաց առջևս, շատ բաներ է միացրած, մի քիչ դանդաղ է բացվում։ Voilà, ամառային զորակոչի կազմակերպման գործընթացին ծանոթանալու նպատակով հուլիսի 23-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայան է այցելել ՀՀ-ում ԱՄՆ դեսպանության ռազմական ատաշեն կցորդը, որ ինչ անի։ Ասում է զորակոչի անցկացման պատասխանատուների ուղեկցությամբ գնդապետ Մաքսվելը ծանոթացել է հավաքակայանում նորակոչիկների ընդունման գրանցման բժշկական զննության COVID-19 թեստավորման վիճակահանության սննդի և կեցության ապահովման պայմաններին
Կարող է ցուցակնել տակ թե մեր բանակը ինչպիսի պարենային համալրվածություն ունի, ինչ զինատեսակներ ունի եւ այլն, ինչ պետք է ամերիկացին։ Մենք իրանց հետ այտենց ունենք ինչ որ, այս ինչի համար է եկել։ Ես երեք տեսա հույն Ատաշեի հետ ռազմական հանդիպել եք, իրան Դավիթ Տոնոյանը տարել էր իր օֆիսում էր հետը հանդիպել, չնայած այստեղ հունական պրեսայում նշեցին, որ իրանց համար շատ հետաքրքիր է Հայաստանի մարտունակությունը, որովհետև մենք 30 տարի է Թուրքի հետ ենք կռվում, իսկ հույները ահագին վաղտա ուղղակի մարտական գործողությունների մեջ չեն եղել։ Այսինքն հույնին տանես, սերբին տանես, ռուսին տանես, օքեյ։ Հա, հələ մի բան էլ ԱՄՆ դեսպանին բերես արտգործնախարարություն, ասես այդ 100 միլիոնը, որ տվել եք Ադրբեջանին, այդ հրետանիները, այսքան տրամաչափի, որ բերել դրել է սահմանին ինձ կրակում է, ինչ եք այտենց բան արել։ Ոչ միայն այդ չի անում, բերում այս անտեշանը մտցնում է այնտեղ, որ ինչ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները ռազմաքաղաքական դիվանագիտության ոլորտում տանուլ են տալիս թե Լիբիայում, թե Սիրիայում, թե Իրաքում հատկապես on the ground։ Ես իմенно նկատի ունեմ ռազմաքաղաքականը, այն ինչ որ ինֆոպատերազմի դաշտն է կամ կիբերպատերազմի դաշտը։ Նրանք տարբեր գնահատականների կարելի է շնորհել էլի ենթարկել, բայց այստեղ իրանք բացարձակ տանուլ են տալիս։ Եվ հետաքրքիր էր, որ ես 2 օր առաջ դրել եմ մի տեսահոլովակ, ինչպես են Սիրիայում ռուսական զորքերը կանգնեցնում ամերիկացիներին ու կարգի հրավիրում։ Ռուս-ամերիկյան շտաբների միջև այնտեղ կա իսկապես օպերատիվ կապ, որտեղ նման ինցիդենտների ժամանակ կապնվում են վերադասները եւ իրար հետ բարձրաբանում են, թե ինչպես լուծեն այս խնդիրը։ Եվ առաջին անգամ Ռուսաստանի Դաշնությունը դա հրապարակել էր։ Հրապարակավ տեսնում ենք ինչպես է ռուս սպան հարցնում ամերիկացուն, դուք ինչ իրավական հիմքերով եք գտնվում Սիրիայի հանրապետությունում։ Եվ հիշեցնեմ ձեզ, որ այնտեղ ընտրություններ էին կատարվում եւ մաքսիմալ տնտեսական ճնշումների քաղաքականությունը գործարկվել ազատագրված Սիրիայի դեմ, որպեսզի այդ ընտրությունները չլինեն եւ եթե լինեին, բաց կուսակցությունը չանցներ։ Այդ ամեն ինչը չի գործել, որովհետեւ իրանք այդ պատրուլը, որ իրականացնում են Թուրքիային իրանց բռի տակ պահելով ռուսները այնտեղ, թույլ չտվեցին, որ սադրանքներ լինեին։ Թույլ չտվեցին, որ հրահրում լիներ։ Հիմա ստեղ են փորձում, մեր վրա են ուզելու հրահրեն։ Դրանի պատասխան եւ Լիբիայում արդեն ամերիկյան զորքը հայտարարում են, որ մենք կողմ ենք, չգիտեմ ինչին, բայց Հունաստանն էլ Ֆրանսիան էլ կոնկրետ լոբինգ են իրականացնում, պրիչոմ շրջանցելով Տրամփին ուղղակի Պենտագոնի հետ, որ հոտ դեբիլ չի այդ հայվանը, ոնց թե Էրդողանի հետ է, բա մենք ՆԱՏՕ-ի պետություններ ենք, ինքը մեր ռեսուրսներին բան անում, ինչ որ հավակնություններ է ներկայացնում, հասկացանք բիզնեսմենը, կարող ենք ստեղ խոտ ենք ուտում, այս կոմ են կոմ, չէ՞։ Հունական դիվանագիտությունը, ռազմական դիվանագիտությունը նենց է արել, որ այսօր Ալեքսանդրոպոլիս, երբ որ եկել են ուրեմն ամերիկյան ռազմածովային ուժերից 9000 զորք է եկել, որպեսի զորավարժություններ անեն, այդ ռազմածովային նավը, որ մտել է Հունաստան, Բյուզանդիայի դրոշն է դրել իր կայմին։ Այ այդքան հունական լոբին ունի։ Այսինքն Էսպերը, եթե դուք հետևած լինեիք, ոչ թե սենց ապուշություններ գրեք, թե Սփյուռքումով ինչով զբաղվի եւ ընդհակառակը կամ Մարգարիտա Սիմոնյան քլնգելով զբաղված լինեիք, դուք կտեսնեիք բոլոր ուրեմն կարևորագույն ամերիկյան հրապարակումները Washington Post, Politico, Time անդրադառնում են այն հանգամանքին, որ Մարկ Էսպերը, դա իրենց պաշտպանության նախարարն է, սկսել է ատամ ցույց տալ Տրամփին։ Որտեվ Պենտագոնը բոլոր գործառույթներով պետք է լինի չքաղաքականացված, լսում եք, պաշտպանության նախարարություն, չքաղաքականացված կառույց, որը թույլ չպետք է տա քաղաքականությանը մտնել բանակ, մտնել պաշտպանության նախարարություն։ Մեր առումով, մեր պնն չգիտեմ, թավշը տաբլետ կեք է խմել, այդ աղջկան էլ ասեք քիչ բարբաջի, ահա որ տհաճը, վաբշի աղջկեքին հանեք ըտեց ռադար եք։ Տհաճը այդ մանկամիտ դեմքով կներես աղջիկ ջան, դու այդպես երևի շատ լավ անձնավորություն ես, Ղարաբաղցի ես եւ այլն, բայց թավիշը ռոժիցը թափում է։ Ժպիտների քաղաք, դեղին ծաղիկներն է խփի գլխիդ ման գա, սերևում է որ խուճուճն է քեզ ընտրել։ Չի կարելի էս բաները։ Մտել է այս անտերը ինչ անի, եկել է որ պատասխան տա,
Հա, Ամերիկան այսօր տենց ձերսկի բաներ է արել։ Ուրեմն առաջին ձերզստի, սա ես տեսնում եմ այդ շղթան, այս անտերը, որ եկե խցկվել է հայկական զորակոչի շարքեր, որ մտել է, ես տեսնում եմ այդ Ռուսաստանի Դաշնությանը տված, դե իրանք ոչ մի բանապատասխան չեն թողնում, որտեղ այնտեղ մյուս երկրներում նիկոլներ չեն իշխում։ Մյուս երկրներում, երբ որ քո բանակին, քո պաշտպանության համակարգին, քո անվտանգության ինչ որ մեկը հելնում է շեշ դուս է տալի, խոսքի սուլթանի ծոռը հելնում ասում է հայեր, որտեղ բռնել են ձեզ սատկսնելու ենք, ձեր երկրից պետքա ղեկավարներ դուս գան, ասեն դու ես սատկսնում այ հայվանան ասում։ Հա, մեր մոտից այտենց խոսա, մեր մոտ մի խաղա սերին նյամ, պետք լինի կպաշտպանենք։ Չէ, պելինի չպետք է պաշտպանես, պետք է գլուխները գյամես։ Ոնց որ ասենք գրաֆ Դրակյուլը, հա, ինքն էր տենց անում։ Նակլ էլի տենց թուրքերին պատի դնես, որ սովորեն ոնց է այս ամեն ինչը կատարվում։ Ուրեմն ամերիկացիք կոնգրեսմեններ, կոնգրեսվումեններ սկսել են այսպես ստատուսներ են գրել, հլը տեսեք ինչքան է ընկել ամերիկյան բանակի հարկը, որ այ այսպես ռուսները իրանց հետ խոսում են, այդտեղից էսպերն էլ է օթարել, որտեվ էսպերն է դաժե արդեն այս Տրամպի կայֆերի վրա արդեն ուզում որ դեմոկրատները գան իշխանության, էլի սաղի վազերը գցել է կոնկրետ ձյաձյա, ոչ մեկի չի լսում։ Ինքը այդ անձնական կապի մեջ է օպերատիվ Էրդողանի հետ։ Ես լիդերին սիրում, այն մեկին չի սիրում։ Սաուդիի շեյխին սիրում, Էմիրատների շեյխին չի սիրում, այն մեկին զանգում, այս մեկին չի զանգում։ Այտենց մի սուլթանը ինքն է, էլի եզի անտեր հայվան է, բայց այդ մեր գործը չի ինքը եզի անտեր հայվանա թե չէ։ Եթե դեմը եզի անտեր հայվանա, դու տենց մի հատ հայ պետքա կպցնես իր մակարդակի, որ տենց եզի անտեր հայվանություն գոնե իմանանք, ասենք քնելուց առաջ ինչ տաբլետ կեքա խմում, բա ասենց ինֆորմացիաներ պետքա ունենանք։ Մեզ եզի հայվանները սկսում է ստատուսներ գրել, մեր բանակի հարկը ընկած է, ապականված է, հետո ինչ է կատարվում, հետո տեսնում ենք ամերիկյան ռազմածովային ուժերը տենց նատոյի շրջանակներում 50 կիլոմետր հեռավորության վրա սև ծովում հելել են պրագուլկի այն մեստարաժդենյայից, որտեղ Ղրիմին առաքող, գազ առաքող ամբողջ ենթակառուցվածքն է դրված 50 կիլոմետրի վրա ու ես չեմ տենում, որ Արման Բաբաջանյանը գրի իր երկրին, ասի հարգելի ամերիկացիներ, երբ որ ՆԱՏՕ-ի նավերը 50 կիլոմետրի վրա, այս գազի մեստարաժդենյայից հելը ֆրֆռում են, կարող եք մի հատ գոնե ստատուս գրեք երաշխիք, որ դուք ամենևին էլ չեք պատրաստվում այդ գազի աղբյուրը խփել ու ռմբակոծել, առավել եւս դուք պատրաստվում եք երաշխիք տալ, որ դուք դա պաշտպանելու եք, ձեր պաշտպանության տակ վերցնեք։ Թե Արման Բարբաջόγլուն շատ լակոտ էր ու չի հիշում, որ Իրաքի առաջին պատերազմի ժամանակ Բուշ պապաչկան սկսեց պատերազմը Իրաքի մեստարաժդենյաները թիրախավորելով ու այնպիսի բնապահպանական հսկայական աղետբելով ամբողջ տարածաշրջանին, որ մինչև հիմա այնտեղ արդեն չարորակ ուռուցքներով երեխեք են ծնվում։ Ես վստահ եմ, որ տենց մեր թավշյա սորոսական բնապահպաններն էլ խաբար չեն սրանից, то есть իրանց կարելի է, մեզ չի կարելի։ Այդ մի սիգնալ տվեցին, այս լակոտն էլ, այս ատաշեն էլ ստեղի սիգնալ տվողն է, այսինքն իրանք ոչ միայն չեն բերում, չեն կանչում Ամերիկայի դեսպանին արտգործ նախարարություն, որ ասեն ձեր տված զենքերը, որ չպետք է լինեն սահմանի այդ հատվածի վրա, որովհետև Ամերիկան այդ 100 միլիոնը որ տվել ադրբեջանցիներին, ասել է դե տենց սահմանապահ զորքեր, այնտեղ չկա մահաբեր զինատեսակներ, հա, եթե ասենք Զորապ Մնացականյանը ընդունում է, որ այդ զինատեսակները մահաբեր են ու в принципе այդտեղ չպետք է լինեն։ Ինձ դրանից ինչ, եթե ինքը Ամերիկայի դեսպանին չի բերում, ասես մի երկու հատ չի սիլում, անկյուն չի կանգնացնում, սիսերի վրա բոբիկ ոտերով մի ոտնը բարձրացրած վեր։ Արեք այտենց բան, ինչ չեք անում, որովհետև պլանը ուրիշ բան է։ Այսինքն այն ինչ որ խոսում է Նիկոլը ու այն ինչ որ անում է Թավիշը, դրանք լրիվ հակադարձ պատկերներ են։ Ու դու Ռուսաստանին չես խաբելու։ Ու այսօր խոսակցություն է եղել, երկու հայտարարություն է եղել։ Այսօր եղել է Չավուշօղլուի խոսակցությունը Լավրովի հետ, որտեղ իրանք լիբե պետքա խոսային, բայց Չավուշօղլուն թուրք է։ Խուջուճի սիրած խաղաղասեր թուրք չի, ինքը թուրք է, այն տեսակից, որ ես գիտեմ։ Այդպես Հայաստան-Ադրբեջան հակամարտության խնդիրն է մեյդան գցել, թե բա ախպեր գանք օգնենք, բանակցենք Բանեսյանեյան, այն էլ ասել է մի հատ արի Լիբիայից էլ մի հատ տենանք, ինչ ենք անում ընդ զորք մորքա հավաքվում Մեսյանեյան։ Ու դրան հաջորդում արդեն Մարիա Զախարովայի հայտարարությունը, որ իրենք պատրաստվում են հանդիպում կազմակերպել Ադրբեջանի, Հայաստանի ղեկավարների միջև, այսինքն Ռուսաստանն է ստեղ այդ դերը խաղալու, ոչ մի Թուրքիան դե չի մտնելու, ոչ մի մուկ եւ ոչ մի ձուկ չի խցկվելու այդ հարցի կարգավորմանը։ Ռուսաստանի Դաշնությունը չի ցանկանում որևէ պատուհան, որտեղից կարա Թուրքիա խցկվի, որտեղ Թուրքիայի խցկվելը նշանակում է ԱՄՆ-ի խցկվել։ Չինաստանն չի թողելու։ Հիմա կոկոլն ով գրողի սև ջանդամն է, ինչքան էլ ուզում եք, ձեր իշխանությունը կախված է դրանից, դուք չեք կարա, դուք կամ պետք է ամբողջովին սևանաք ու հասկանաք, որ այն ինչ որ դուք
ասել եք, որ նախկիների օրակարգն է, նախկինի թալանտ չի, կորում պետք պետքա դուս գա, ժողովրդին ասես սուտ ես խոսացել, ես դուս ես տվել, հեշություններով ես զբաղվել, ներողություն ես խնդրում, էսյան էյան, հա, կամ էլ ամերիկացի քեզ գցելու են կյանք, արդեն գցում են, որտեվ քո հետ ոչ մեկ չի հանդիպում, ոչ մեկ քեզ բանի տեղ չի դնում։ Իրանց թվում էր, թե դու տենց էլի քեզ կխցկեն այնտեղ Մոսկվա տեղ բան, դա ցախավել է, որ տենց Լևոնը հետևը տա կողել, որ դու դյանում Պուտինի հրաժարականը կրծքումը դրած դիվիժենիներ անես, Պուտինի հրաժարականը կարող է գրել են ջեբդ, բայց դու տենց չես կարող Մոսկվա հասնես, որտեղ ցախավելդ կոնկրետ պատերազմի ժամանակ սեղանի տակ, որ պահկված էիր, տենց կողքդ գցած էր, ցախավելը քեզ ոչ միտեղ պուսկ չի տալիս։ Կարող է ինքը կախարդական փայտիկը, բայց դու չունես այդ կախարդական խոսքերը, որով այդ կախարդական փայտիկը կարող է թռնել, դու խոսքի շնորհք չունես։ Հետո մենք տեսնում ենք, որ նաև սրա հետ միասին ինչ որ sense տարօրինակ հայտարարություններ են գալիս երկու ուրեմն բաներից, ես կմեռնեմ էլի, այսօր ուրեմն կարդացել եմ այս կրթության նախարարության գործունեությունը, սարսափելի հայ գրականությունը, այլևս այդքան էլ հայ գրականություն չի, ինքը պրոստը գրականություն է, մինչև դրան անդրադառնալը մեկ էլ կարդամ մի հատ անհեթեթ բանը Նիկոլա Հայրենը պաշտպանության նախարարություն է մտել, ես ուզում եմ հասկանամ, էլի, որտեվ ես բան չեմ հասկացել։ Ես ուզում եմ ձեզ համար կարդամ սա, ուզում տեսնեմ դուք հասկանում եք, թե չէ, այս ժպտերես աղջիկը, որը պնայում նստած է ու երևի ինքը ինչ-որ տենց գիտելիքներ էլ ունի եւ այլն, բայց ինքը Նիկոլա Հայրենն է խոսում իմ համար, ինքը չի խոսում ռազմահայերեն իմ հետ։ Որպես ես իրեն հասկանամ, սփյուռքից հասկանամ, մտածեմ, ընկալեմ, որ երկիրս իսկապես ճիշտ վեկտորի վրա է, իմ կարծիքով ճիշտ վեկտորը, ես քաղաքացի եմ, ես այդ վեկտորը իմ կանխորոշմամբ սահմանելու աբսոլյուտ իրավունք ունեմ ու Իրանը ես իմ ինչի տեղ դնելու իրավունք ունեմ, եթե դա իմ տեսլականին չի համապատասխանում։ Սկան բան, հիմա լսեք։ Հուլիսի 21-ին ժամը 22:30-ի սահմաններում հայ-ադրբեջանական պետական սահմանագոտի հյուսիսարևելյան հատվածում տեղակայված անվաղ դիրքի ուղղությամբ ադրբեջանական զինված ուժերի հատուկ նշանակության ստորաբաժանման ձեռնարկած հարձակումից հետո հայտարարվեց, որ հակառակորդի հատուկ նշանակային ջոկատի զինծառայողները մնացել են ծուղակում։ Ես դες այն ժամանակ ասացի, որ այս ծուղակը ինչ-որ ցած ալաբուլա է աշկի սերևում, հա, ես կբացատրեմ ինչի։ Ասում եմ Պարզելու համար ինչ ճակատագրի արժանացան հակառակորդի ծուղակում մնացած հատուկ ջոկատայինները, մենք կապ հաստատեցինք պաշտպանության նախարարության խոսնակի հետ, ու այս աղջիկը հիմա խոսում է, այդ լսեք։ Նախ պետք է բացատրեմ, այսինքն որ ասում եմ դուք մեդիագրագետ եք, դուք պետք է մեդիագրագիտություն ունենաք։ Պետք է բացատրեմ, թե ինչ է նշանակում հայտնվել ծուղակում։ Հիմա Okay, ես տեսել եմ ոնց են ասենք իգիլականներ, ամերիկացիներ, թուրքեր, ռուսներ հայտնվում ծուղակում, օրինակ Սիրիայում, ես 15 տարի է կարդում եմ ոնց են Իրաքում, Սիրիայում, հիմա արդեն Լիբիայում հայտնվում ծուղակում, այսինչ ուժի հատուկ նշանակային ջոկատները։ Այսինքն հիմա այս աղջիկը ինձ բացատրում է ինչ բան է ծուղակի մասին հայտարարությունը։ Հիմա ես պատմեմ, մինչև էս էլի Ծուղակ այդ թվարկած երկրների օրինակներով Սիրիան, որ այսքան տարի 2009-ից ի վեր ես իմ քանի հատ ծուղակներ դրել, քանի հատ իգիլական է վերցրել, եւ որ ասում է ծուղակ եւ ունի գերիներ, որտեվ ծուղակը ենթադրում է գերիներ, ինքը դնում է այդ գերիների ինքնությունը հաստատող փաստաթղթեր, որտեղ դու տեսնում ես, որ այս մեկը եկել է Պակիստանից, այն մեկը եկել է Թուրքիայից, այն մեկը եկել է Ադրբեջանից, այդ ռոլիկները YouTube-ում կան։ Եթե իր վրա չկա հաստատող ինքնությունը հաստատող փաստաթուղթ, ինքը կամերայի մեջ խոսում է, ասում է ես այսինչ օղլ ունեմ, գալիս եմ այսինչ երկրից, այսինչ թվից, եղել եմ այսինչ ջոկատում, իգիլի չգիտեմ այսինչ ստորաբաժանման մեջ, իրան ասում են որտեղից ես ճամփորդել, ինքը պատմում է, այնտեղ կա Չեչնիայից են գալիս, կա Ռուսաստանից, դրա համար իգիլը այնտեղ արգելված է տերորիստական կազմակերպությունը, իսկ իգիլը արգելված չի տերորիստական կազմակերպությունը, ինչի ԵՄ-ում եւ ոչ էլ ԱՄՆ-ում, եւ ցույց են տալիս, որ ծուղակի մեջ սենց մարդիկ են, ըստեղից սենց վիվդներ են կանում։ Եթե այդ ծուղակում հայտնվածներից իրանք նախ պետքա ծուղակից բռնես, սրանց հարցակնես, չգիտեմ ինչ անես, մի հատ հասկանաս ինչ ինֆորմացիա է ձեռքդ, հետո նոր որոշես, հայտարարես հիմա, որ դու սրանց ծուղակ ես գցել, թե պահես խոսքի 3 ամսից հայտարարես, որովհետև իրանց տված ինֆորմացիայի մեջ կա այնպիսի sensitivity, ինչպես է հայերեն, այնպիսի նրբություններ կան, որոնք ներկայումս ձեռնտու չեն իրանց բանակի հետագա հաջորդ գործողությունները կազմակերպելու փուլում, որ հանրությունը իմանա։ То есть կա տրաֆեյնի ծուղակ, որ այնքան խիար հայվան են միանգամից հելնում ասում ես,
ու կա որ սենց շպահեք, էսի թանգա, էսի պահեք, հետո մի հատ ավելի մեծ ծուղակ ենք սարքելու, հետո պատմենք թե մենք ինչ հատուկ ռազմական հետախուզական եկե մեծ օպերացիա ստեղծեցինք այս սկզբնական ստացած ինֆորմացիայից։ Հիմի ես եմ, չգիտեմ, ես իմ համար ծուղակը սենց եմ հասկանում, հիմի ես թավշա երեխեն ինձ բացատրելու է ինչ բան է ծուղակը։ Լսենք ուրեմն։ Բացատրեմ, թե ինչ է նշանակում հայտնվել ծուղակում տերմինը, որը մարտավարական իրավիճակ է և տվյալ օրվա ժամի և մեր զինված ուժերի ստորաբաժանումների վարած գործողությունների, մարտավարական իրավիճակ է և հակառակորդի իրականացրած այս հարձակման պարագայում կապված էր ինչպես տեղանքի, այնպես նաև տվյալ օրվա ժամի և մեր զինված ուժերի ստորաբաժանումների վարած գործողությունների բնույթի հետ։ Կյանքս, what the fuck արա, մի հատ նորից էլի։ Ինչ է նշանակում հայտնվել ծուղակում տերմինը, որը մարտավարական իրավիճակ է և հակառակորդի իրականացրած այս հարձակման պարագայում կապված էր ինչպես տեղանքի, այնպես նաև տվյալ օրվա ժամի և մեր զինված ուժերի ստորաբաժանումների վարած գործողությունների բնույթի հետ։ Քո տիրումերը թե դու բան ես հասկացել, թե դու ինչ ես գրել ու երիցս տիրումերը նրան, ով քեզ ասել է, որ դու ես եզությունը գրես ու դու անընդունելի է։ Աստված չանի վաղը մյուս օր այդ անտեր շուն թուրքը հելնի գա։ Դուք ես ձեր հայտարարություն, դու սրա անգլերենը լսել ես։ Հիմա դու ալամ աշխարհին հայտարարես, ոնց որ Սիրիան, Իրանը, Լիբանանը, Իրաքը, Սաուդական Արաբիան եւ այլն, որ սենց իգիլականների, ծայրահեղականների եւ այլն ծուղակներ են գցում։ Եմենում եւ այլն։ Այս ծուղակի մասին հայտարարությանը վարժ ծանոթ փորձագետները սա կարդան, սրա ինչը որտե պետք է թարգմանեն, որտե պետք է դնեն, որ ձեզ լրջորեն վերաբերվեն, արա։ Այս ինչա։ Դեմի դու ալամ աշխարհին բացատրելու ես ինչ բանա ծուղակը, ՆԱՏՕ-ն զանգի հարցնի ասի ինչ ծուղակ է, ասես մի րոպե դուք չգիտեք ինչ բանա ծուղակը, ես ձեզ հեսա բացատրեմ։ Ինչպես ասել է խոճի ճամտեր բփրեջ հայվանի ուղղակի ծնված ձեր հավայ տավիշը ձեր տիրումները արա։ Այս ինչ ձև է։ Հələ շարունակությունը չեք լսել, շարունակությունը լսեք երեկվա, չգիտեմ էլի։ Այսօր զսպել եմ Վարդուշցյան էֆիր չմտնի, բայց ԱԳՆ-ին Վարդուշցյան պահում եմ ԱԳՆ-ի համար։ ՊՆ-ի համար մի հատ հատուկ ուրիշ խարակտեր պետք է ստեղծեմ, չգիտեմ, մի չինացի, մի հատ բան էլի Կոնֆուշիուս կամ Պլատոնի Մորուկովը տենց երևի խոսամ, որ հասկանաք։ Շարունակում եմ։ Հետո ջոգումը որ էսե չի կպնում, ասում է հետագայում, when was հետագա։ Հետագայում ես նշել եմ նաև, որ իրականացվում է լրահետախուզում։ Ոմանք երևի լրահետախուզում տերմինը չեն ընկալել կամ չեն հասկացել։ То есть դու չես իմացել դու ում ես բռնել, դու իրանց հետ հələ չխոսացած հələ հավայի հայտարարել ես, եթե կան իրանք, էլի, ես չգիտեմ իրանք կան թե չկան։ Ես գիտեմ, որ սաղդ ուզում եք հավատակ, որ կան, բայց մինչև աշկովս չտնամ չեմ հավատա։ Հետո կարող է բռնել եք, հետո հասկացել եք, որ ինչ-որ շատ valuable բան է իրանց մեջ, որ հետո կարելի է դա օգտագործել այս ձևի, այն ձևի։ Ոչ թե դանչիկի ասած, որ իրանց հանձն եք ու ձեզ երկու հատ հայտան, որը չի լինելու, որտեվ թուրքը այս պահի դրության ոչ մի հայ ձեզ չի տալու։ Այլեն որ դուք մի հատ ավելի լայնածավալ ռազմահետախուզական գործողությունների մի հատ sense նոր ֆորմուլա եք ստեղծում, որ հաջորդ ծուղակը ավելի մեծ լինի, չէ՞, պստիկ ձկներն եք բռնել, ուզում եք դա տրաֆեյնի շնաձուկ բռնեք։ То есть վրազել եք, լրահետախուզում յանամ ինչ, լրացուցիչ հետախուզում, էս ինչա։ Յանամ հղես, բայց այդքան է հղի, չես։ Բա որ լրա հետախուզում պետք է լինի, ինչ եք հայտարարում, թող լինի հետո որոշեք, հայտարեք թե չէ, հավատացեք 3 ամսից, եթե ասեիք, որ այն ժամանակ բռնել եք, էս եք արեք, բայց այն ժամանակ չեք կարող խոսեիք, ու մենք ունենք դիվանագիտական անես թույն բանակցություններ, որ կոնկրետ հեսա մոնիտորինգը բանը սաղը լնում է, այնտեղ սատելայթով ալամ աշխարհը նստած նայում է, թուրքը ոնց եկավ, այս ինչ արեց, այն ինչ արեց, օքեյ, հայտարեք, բայց այս չէ որ մեր շահերին չի ծառայում հիմա։ Ես այտենց եմ տեսնում, ասում է Չեք հասկացել ինչա լրա հետախուզումը։ Լրա հետախուզում ռազմական տերմինաբանությամբ
Թե չէ ուրիշ տերմինաբանությամբ էլ կա, խոսքի կա լրա հետախուզում ֆիզիկայում, որ ուրիշ իմաստ ունի, կենսաբանության մեջ ուրիշ իմաստ ունի, սենց էլի։ Նշանակում է ստեղծված իրադրության մասին արկա կարևոր, բայց հակասական տվյալների ստուգում։ Եթե պետք է հակասական տվյալների margin ընդեղ լինի, margin of possibility, չէ՞, հնարավորության լուսանց կա։ Ինչի՞ ես արտահայտվում կյանքս, ինչի՞ ես այն ժամանակ ստատուս գրում։ Ով անդե խմած եղել քեզ ասել հելի սենց բան գրի։ Թավիշը որ ալկաշանում է, յան տվեք, հեռախոսներին մի պատասխանեք, սենց ալկաշ մտքեր մի արտահայտեք, չի կարելի, սա լուրջ չի։ Այսինքն իրականացվել է տվյալների ստուգում, այլ մանրամասների մասին այս պահին նպատակահարմար չեմ գտնում հանրայնացնել, երբ այդ հետախուզական տվյալների հանրայնացման պահն ու անհրաժեշտությունը կլինի, այդ մասին կհայտնի, հա, երբ եղավ հայտնի, ինչ ես հիմա հայտնում։ Որ Նիկոլը Հելնի ասի ես հաղթել եմ։ Հազարդ հունական քֆուր եկավ մտքիս հիմա ձեր կոկոլի մաս, կոկոլ ինչ կապ ունի սրա հետ։ Կոկոլի ձերը տեքստ դրեք գրել եք, բայց ագնեն ուրիշ ձև է երգում։ Ագնեն նենց է երգում, ես երեք սաղ գիշեր չեմ քնել, առավոտը 7-ին նոր կարողացել եմ հաշկս կփագեմ մի քիչ։ Դու քո աննասուն չեք, չեմ կարող կուլտուրական խոսամ, ես ինչա։ Հետո հաջորդ հարցին մեր վերահսկողության տակ գտնվող տարածքներում են նրանք թե ոչ, Տիկին Ստեփանյանը պատասխանում է. Քանի դեռ գործողությունների շղթան շարունակվում է, այս պահին մանրամասներ չեմ կարող փոխանցել, պետք է սպասել, եթե կլինի ինֆորմացիա, մենք այդ մասին հայտարարելու ենք, իսկ եթե չենք հայտարարում, դրա կարիքը չկա։ Հիմի ես քո ասած ծուղակը, հիմի որ թուրքը հելավ օգտագործեց ձեր ճոպիկի ասած, որ ճոպիկի կարծիքով ծեծված ադրբեջանցու թեման պետք է շահարկվի, էս է շահարկվում։ Այ էս սենց մոտեցման շահարկումը կոնկրետ մեր համար պետականության կորստի գին ունի։ Իսկ ճոպիկի բարբաջանքը վաբշե արժեք չունի, դրսում ծեծած թուրքը դրանից ոչ մի բան Հայաստանի պետականությանը չի կատարվում։ Ընդհակառակը այդ մեր Սփյուռքի բազարի հաշիվն է։ Դուք ո՞նց եք ասում, դուք որտես տղեկով ստրելկա եք իրար տալի, տենց սևերով սպիտակներով ջարդում արտում եք Սփյուռքը չխառնվի։ Դուք ես տեղի մենք թուրքերին ստրելկա որ տալիս ենք, մի խառնվեք, այդ ձեր գործը չի։ Մարդը իր ստրելքին թող տեր կանգնի։ Իսկ այս բանը, որ դու հիմա նստել ես ինձ բացատրում ես ինչա ծուղակը, ու ես պատկերացնում եմ սա ռուսերեն թարգմանված, անգլերեն թարգմանված, ֆրանսերեն թարգմանված, հունարեն թարգմանված, որովհետև այդ նշածս բոլոր պետությունների ծառայությունները ռազմական հետախուզական, նշած այս ձեր նստած այս բլթոցները ձեր թարգմանում են, դնում են իրենց ղեկավարների ձեռքը։ Դա համար ձեր կոկոլի անունը այս ամբողջ ռազմական գործողությունների ընթացքում հունական մամուլում չի նշվել, ռազմափորձագիտական մամուլը թքած ունի ձեր կոկոլի վրա։ Բայց եթե օրինակ խոսում են ֆրանսիական ռազմական հետախուզության գործողությունների մասին Լիբիայում, այնտեղ նշված է Մակրոնի անունը։ Գերմանական որոշակի այսպես շարժիչ ուժերի մերձավոր արևելքի նշվում է Մերկելի անունը, եւ այլն եւ այլն։ Մեկ Թրամփին ես տրաս հանում, մեկ ես կոկոլին ես տրաս հանում։ Ջղայնիկ իշքան ուզում ես սխմի, տրաս հանած կենթանիա եզի հայվան, դավայ ջղայնիկ դիր։ Դիր հանգստացի կյանքս։ Հայվան եք ընտրել, հայվան, դիր ջղայնիկ իշքան շատ դնես, այնքան ավելի հայվանը։ Հայվանի կնիկը իրանից ավելի հայվանը, դրեք ջղայնիկները։ Ես 3 միլիոնանոց ազգ երկիր չունեմ կորցնելու։ Ու այսինքն եթե ես դες պետք է այսպես չափալախտամ, որ ասեմ, որ դեմին այդ հայվան է, ոչ թե փրկիչ, ուրեմն ես այդ կանեմ։ Նոկաուտի էլ կուղարկեմ, ինչ որ պետք է կանեմ։ Որտեվ սա անընդունելի է։ Այ այս լեզվամտածողությունը, ու այ այս նույն սերիայից, բայց այն ԱԳԼՃԿ այդ բանը որ կա, կրթության դդումը, հա, որ այսօր տես ցույցի էին դուս եկել երեխեքը բան տենց բողոքում մողոքում էին, որովհետև հայ գրականությունը հոդս է ցնդել, հիմա պրոստը գրականություն են իրան ասում, ես տենց երևի հետամնացեմ չեմ հասկանում, սենց, հա, հիմա լսում ենք Շուշան Ստեփանյան, of the ԿԳՄՍ ՌՍՎՏ ՈՒՊԿ եւ of այս որակի, էլի, մի դդում են դե անստա, այսախ դդմաշենա օբշի, էլի, տենց, ԱԳՆ-ի դդմաշենը, կրթության նախարարության դդմաշենը, ՊՆ-ի դդմաշենը, գրեք դդմաշենի հանրապետություն, փոխեք Հայաստանի հանրապետություն անունը, չգիտեմ ինչ եք անում, մի հատ լսեք։ Հանրակրթական դպրոցում գրականություն առարկայի նոր չափորոշիչների ծրագրերի նախագծում հանվել է հայ գրականություն առարկայից հայ բառը։
Հակապ հաստատեցինք հանրակրթության հայոց լեզվի եւ գրականության չափորոշիչ եւ ծրագիր մշակող հանձնախմբի համակարգող Թամարա Ալեքսանյանի հետ։ Մի հատ է թագուշ։ Էմի թագուշը Շուշաններ, պնեի թագուշը ԿԳՄՍ-ի թագուշն է Թամարնա։ Նրա փոխանցմամբ մեռեմ, պատերազմը դա մի բան է։ Նրա փոխանցմամբ հայ բառը գրականության առարկայից հանվել է, քանի որ առարկայում հայ գրականությանը զուգահեռ տեղ են գտել նաև արտասահմանյան համաշխարհային գրականությունը։ Հունաստանում, երբ որ տնտեսական ճգնաժամը եկավ ջարդվեց Հունաստանի մեջքին, Հունաստանին սկսեցին սենց ոնց ասեմ ստորացնել, նվաստացնել, որտեղ ուղղափառ քրիստոնյա երկիր է, դուք դրանից է տեղյակ չեք, թե ոնց է կաթոլիկ եւ պրոտեստանտ Եվրոպան ատում ուղղափառ Եվրոպային, դե դուք այտենց զբաղված գործիչներ եք բան, սփյուռքի հարցերը այտենց չեք կլանել, դա էլ չգիտեք, ահա որ ակտիվացան Սորոսի հովանավորած տարատեսակ կազմակերպություններ, նոր լիքը գումարներ ստացան ու բռնվեք։ Մի հատ հունական կարաբին էին ստեղծել, անսեր կենթանի, որը հագնում էր, ասեցի հագնում էր, չէր հագնում։ Ինքը սենց մի հատ սպիտակ շապիկ, մինչև այս իրա կրծքավանդակն էր փակում, ժամանակին ինքը տղա է ծնվել, փոքր ժամանակ։ Այդ սպիտակ շապիկի ներքևից դեպի ներքև էին գնում, այսինքն երկար էր ինքը բուն շապիկը, ծնկներից մինչև ներքև, բայց կտրտած է։ Այսպես թելերով կտրտած, ոլորած է։ Ինքը հագնում է բարձրակրունկ բատինկա, հա, ամառը, ու այդ շապիկի տակից ինքը ոչ մի բան չի հագնում, то есть իրա գոտկատեղից ներքևը լուսիկ ծակ տրուսիկի սրտով լրիվ մեր կա։ Ու ինքը ակցիա կազմակերպում, ուրեմն այստեղ Հունաստանի խորհրդարանի շենքի առջև կա անմահ զինվորի հիշատակին նվիրված հուշարձան, որը եւ պահպանում են այդ զինվորները, ում քայլքը դուք տեսնում եք եւ ասում եք, այս ինչ գեղեցիկ տրադիցիա է։ Այնտեղ զոհված զինվորի որմնակար կա, պատով մեկ ու բոլոր այստեղի ցեղասպանության հիշատակումներ, երկրորդ համաշխարհայինում իրենց հաղթանակը, իրենց ընդդիմությունը Օսմանյան կայսրությանը եւ այլն, դա իրենց սրբավայրն է ուզում եմ ասեմ, այդտեղ է նշվում, այդտեղ են անցկացվում այդ կարևորագույն շքերթները։ Ինքը գալիս է իր այդ պղծված կերպարով, այնտեղ ակցիա է անում, գորգրալով, որ իրեն հոգնեցնում են այս հունական ավանդական մտածելակերպը, հունարեն հին լեզուն, հունարեն պատմությունը եւ այլն, սան շուխուր են հանում, լիքը տենց ձախակողմյան տենց լիքը լարաներ կա ստեղ, բայց իրանք մարգինալ են համարվում, հունական հասարակության կողմից հույները ոչ իվանով չես կարա զարմացնես, առհասարակ ու սաղ գիտեն ես Number 2-երը ինչով են զբաղված, ով է վճարում եւ այլն հանգիստ ես իրանք չեն ասում վայ ինքը մարդը թե մարդ չի դնեմ իմ չգիտեմ պաշտպանության տակ ոչ էլ կպնում են ոչ էլ խոսում են իրանց մասին ոչ իվան չեն անում Ստեղից սկսում է ակցիա որ ակազվիցա տնտեսական ճգնաժամում գտնվող Հունաստանը շատ մեծ գումարներ կարող էր խնայել եթե կրճատի դպրոցներից հին հունարեն լեզվի, հին հունարեն լեզուն դա առանձին ժամը, այսինքն պատկերացեք մենք ունենենք նաև գրաբար, կա հունական ժամանակակից գրականության առանձին դասընթաց եւ կա առանձին եւս մեկ դասընթաց, որը կոչվում է հույն էպոսաբանություն, որտեղ 2 տարի ուրեմն դպրոցի բարձր դասարանները ուսումնասիրում են Հոմերոսի աշխատությունները Դա հունական էպոսն է, այսինքն սրան հոմանիշ Հայաստանում կլիներ, օրինակ Սասունցի Դավթի էպոսը իր ամբողջ գաղափարախոսական, գաղափարաբանական, իմաստային, ռազմավարական էլեմենտներով ուսումնասիրել գդետը 2 տարի ու դրա հետ էլ համադրել, ասենք Մովսես Խորենացու ինչ որ աշխատություն։ Ու դրա հետ միասին կա բյուզանդական եկեղեցու պատմություն Կրոնի պատմություն, իրանք ասում են, որ այս սաղ պետք է հանվի, դուք ունենաք հունարեն լեզու, հունարեն գրականություն, ու վսյո, ոչ հին հունարեն, ոչ էպոսաբանություն, ոչ պատմություն, չգիտեմ, պատմության դասաժամերից այս ինչները հանենք, կամ էլ թող նույն դասատուները տան այդ դասը, որ դա նույնը չի, որտև դրանք տարբեր ուղղություններ են, դրանք համալսարանական բուհական մակարդակով դասավանդվում են որպես տարատեսակ ուղղվածություններ
Ասում են բարեփոխում անենք, որտեվ սա նաև հետադիմական հայացքներ փոխանցող առարկաներ են, դրա համար էլ իրանք տնտեսական ճգնաժամում են, բայց հույն հասարակությունը բավականին կիրթ եւ գրագետ է, ինքը հասկանում է, որ տնտեսական ճգնաժամի բուն հեղինակը եւ աղբյուրը Նյու Յորքից է, Wall Street-ից է։ Դու հույն հասարակությանը չես կարող խառնես իրեն, չես կարծես քո կրոնի պատմությունը հանի գցի են կողմ։ Դասարաններում սրբապատկերներ են կախված։ Դասարաններում սրբապատկերներ են կախված։ Այստեղ ոչ թե կոչվում է կրթության նախարարություն, այլ կրթության եւ ֆրիսկևմատոն եւ կրոնների նախարարություն։ Նկատի ունեն թե հետանոսական շրջանն է եւ թե քրիստոնեական շրջանը, որ այդ սաղ մեր պատմությունն է, ու մենք տեր ենք։ Գիտեք ինչ դասադուլներ, ինչ գործադուլներ։ Երբ որ այդ օրենսդրական նախաձեռնությունը բերեցին, ստիպեցին այդ հակաների պասերով, դրեցին այդ պատժամիջոցների տակ կքված կրթության նախարարության սեղանին ու իրանք ուզում են դպրոցների ծրագրերը մոդիֆիկացնեն, դուք գիտեք այնքան երկար է եղել այդ գործադուլը, որ ես իմ երեխուն հանրային հունական դպրոցից հանել եմ եւ ես իրանց հերավար կրթության ծրագրով արձանագրել եմ մեկ այլ դպրոցում։ Այս հետո կխոսամ ունես բոբո բաներ է գրում, ես ծիծաղից մեռնում եմ։ Ինքը բոբո բան չի։ Այս ժամանակաշրջանում, որտեղ համաշխարհային այս պատերազմին պատրաստվում է եւ այլն, բաներ կա, որոնցից պետք է եւ կարելի է օգտվել նորմալ չափի սահմաններում, բովանդակությունն է կարեւոր ավելի, քան ձևը։ Բայց ժողովուրդը ընդվզեց ու այդ խայտարակությունը չեղավ։ Բայց նպատակը քո մշակույթը ծնկի բերելն է։ Նպատակը այնպիսի մշակույթ ծնկի բերելն է, որը իրականում համաշխարհային գրականությանը եւ պատմությանը մայրություն արած քաղաքակրթական արժեք ունեցող մշակույթ է, եւ իրենք ուզում են, որ դու ստորադասվես իր ավելի նոր, ավելի երիտասարդ գերմանականին կամ ամերիկյանին կամ բրիտանականին։ Այսա կոչվում է գաղութայնացում, այսա կոչվում է մեկ բևերից ղեկավարվող աշխարհի հեգեմոնի քիմքից բխող գործընթաց, այսինքն այլ պետության գեոքաղաքական շահ, որը ուր դրվածքն է ուզում դնի Հայաստանում եւս դանում է USAID ծրագրով եւ սորոսականներով, սենց փողեր դնելով, որպեսի մենք քաղաքակրթական որևէ արժեք չունենանք, որտեվ քաղաքակրթական արժեք նշանակում է ես ունեմ պատմություն, որը ինձ կապում է այլ պետությունների հետ այնպիսի ձևաչափերով, որոնք հասանելի չեն նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներին կամ նույն Գերմանիային կամ նույն Ֆրանսիային։ Եվ դրա համար մեզ սենց հանում են, հիմա սա բացատրում է, այս թագուշը։ Նախ եւ առաջ, հայ գրականությունը համաշխարհային գրականության մեկ մասնիկն է եւ բացի դրանից բավական թվով օտար գրողներ են զետեղված, դրա համար դարձրել են գրականություն։ Առաջին դասարանից մինչեւ 6-րդ դասարան կոչվում է մայրենի։ 7-ից 9-րդ դասարաններում առարկան կոչվում է գրականություն։ Միայն ավագ դպրոցում էր առարկան անվանվում հայ գրականություն, որը եւ հանել են, քանի որ եթե թողնենք հայ գրականություն, պետք է պահենք ժամանակագրությունը, ինչին մենք խիստ դեմ ենք եւ գրողու սևցավ։ Ես ձեզ կոնկրետ նշեցի, որ Հունաստանի դեպքում էպոսաբանությունը եւ հին հունարենը իմենը դասավանդվում են երկու ավագ դպրոցի երկու բարձր դասարաններում, 2 տարի։ Եվ ես հիշում եմ, որ ես ԽՍՀՄ-ի ժամանակ հայկական դպրոցում նաև ունեցել եմ 1 տարի արևմտահայ գրականություն։ Հիմա այս աղջիկը, որ սենց բան է բարբաջում, ես ինչ ասեմ, ինքը ինչ է նշանակում։ Հայ բառը գրականության առարկայից հանվել է, քանի որ առարկայում հայ գրականությանը զուգահեռ տեղ են գտել արտասահմանյան համաշխարհային գրականությունը, որովհետև մենք համաշխարհային գրականության մեկ մասնիկն է մեր գրականությունը։ Իսկ միգուցե համաշխարհային գրականության մեջ պահեր կա, որ մեր գրականության մեկ մասնիկն են, բայց դա Բոլթոնի գնահատման պատմական կարծրատիպ է, ու մենք դրանով չպետք է մտածենք։ Մոռանանք Արցախի տաղիքներ, մոռանանք, որ այդ սաղ մերն է եղել, մոռանանք Արևմտյան Հայաստան, սաղ մոռանանք։ Ու այնտեղ նշված էր արդեն այսօր բոլորը շեյր էի կարել, թե որ գրողների, որ գործիչների, հա, Նարեկացի, Քուչակ, You kidding me, զարմանալի է։ Մյուս ազգերը, ոնց ասեմ, ասա սկանդինավյան պատեպատ է խփնվում, որ այդ կալիբրի ինչ որ տենց գրականություն ստեղծի, որ հիմա իրանք տենց բարօրության պայմաններում իբրև թե ապրում են։ Մենք մեր ունեցածը տանում թաղում ենք, դպրոցում չդասավանդվի,
անգիր չսովորեն, այս չանեն, այն չանեն, այսինքն այդ քննադատական մոտեցում են ամեն հայվանությանը, որ դուք անում եք Հայաստանի հանդեպ։ Այդ է հայ գրականությունը տալիս։ Էպոսը դա է տալիս։ Հայ եկեղեցու պատմության սպանության շարունակությունն է սա, այսինքն։ Հիմա եթե Հայաստանն էլ համաշխարհային, ինչ են ասում, SSS կազմակերպությունների անդամը մի մոլորակի մասը, որտեղ կան այլ պետություններ։ Հիմա Հայաստանը հանեք մնա հանրապետություն, պրոստը հանրապետություն։ Այս ինչ տերմին է, այս ո՞նց եք դուք խոսում։ Այն մեկը ինձ բացատրում է ինչ բան է հայտնվել ծուղակում, այս մեկը ինձ բացատրում է ինչ բան է հայ գրականությունը առանց հայ բառի։ Այսինքն կոկոլենք, շարունակում են, Սորոսաթավշյա, ամերիկյան քիմքին վայել, այս մեր մշակույթի կոտորածը, որպեսի Բոլթոնյան ծրագիրը իրականություն դառնա տարածաշրջանում, եւ Բոլթոնը որպես ակտիվ գործիչ դեռ քաղաքական քարտեզի վրա է, գեոքաղաքական համաշխարհային քարտեզի վրա է եւ ակտիվորեն ձեռքը սխմած պահում է պուլսին, որովհետեւ ինքը Թրամփին ոչ միայն դեմ է գնում, այլ ինքը կոնկրետ խորհրդատվությամբ զբաղված Իսրայելում, օրինակ երեք ինքը Իսրայելում էր գտնվում, Երուսաղեմի ռադիոին ինքը տվել է հարցազրույց, որտեղ ինքը ասում է, դե եկել է Նետանյահուի ռեյտինգը փրկի, ընդ որում Նետանյահուն, որը կորոնավիրուսին դիմակայել է նույն հաջողությամբ, ինչ որ Նիկոլը, ու նույն հաջողությամբ էլ իր գլուխն է գովում, ոնց որ Նիկոլը ինքն իր գլուխն է գովում, այսինքն ոչ մի բան չի արել, ու մարդիկ կորուստներ են կրում եւ այլն, այնտեղ ցույցեր են գնում։ Այնտեղ ցույցեր են գնում, այնտեղ շատ մեծ քրիտիկա կա իր հանդեպ, իր գործունեության հանդեպ, դա չի նշանակում, որ հրեական հասարակությունը պատրաստվում է Պաղեստինի անեքսիայից ինչ որ հրաժարվել։ Իրանք միայն ժամանակային առումով այլ տեսանկյուն ունեն, ինչպես նաև ռազմական գործողությունների առումով այլ տեսանկյուն ունեն։ Այսինքն ով է լինի իշխանության, հողերի հարցը ոչ մեկ չի կպնում, այն իմ ասած, այն լայվի սկզբի արտաքին հետախուզության, ԱԳՆ-ի, ՊՆ-ի եւ ԱԱՑ-ի հետ աշխատանքների հետ համակարգված որոշակի ռազմավարություն մշակած ունենալով, անկախ նրանից ինչ քաղաքական կուսակցություն է գալիս իշխանության, հա, իրանք այտենց քամիների պես ասես չեն փոխվում, էլի այսօր էսյան են քշում են, այնյան են քշում, այդպես բաներ չկա։ Բոլթոնը Իսրայելին ասում է, որ դուք մինչև հոկտեմբեր ժամանակահատվածը ունեք, ինքները նախաձեռնեք Իրանի դեմ սկսեք պատերազմը, ամեն գնով։ Այս նույն Բոլթոնը, որը եկավ իր սատանի ձեռով ամերիկյան սիոնիստական կուսակցությունից օծված եւ մեդալի արժանացած, օրենաց ձեր կոկոլ հայվան անտերի գլուխը, լցրեց այնտեղ լիքը ոչիներ ու տառականներ, ընդդեմ հայոց պետականության, ընդդեմ հայ պատմության, հայ գրականության, եւ մենք բոլորը սկսեցինք իրար միս ուտել ու պառակտվեցինք։ Այսպես է թշնամին գործում։ Ու այս թշնամու հետ մենք պետք է կարողանանք դրան հավասարազոր ուժի տեսանկյունից խոսել, որովհետև մեր դիմաց են այնպիսի մշակույթներ, մեզ հակառակորդ են այնպիսի մշակույթներ, որոնք առաջնորդվում են ակննդական ատամ-ննդատաման սկզբունքով։ Ուրիշ բան իրանք չեն հասկանում։ Էսա։ Մեր ունեցած չունեցածը էսա։ Այսքանը։ Այս էր իմ այսօրվա լայվը, տենց հուսամ տենց հասկանալի էր, որ հետո չասեմ ծուղակը դա մի բան է, որ այս կողմ են կողմ։ Anyway, շատ մերսի, որ միացաք, մերսի, որ ուշ ժամի միշտ այստեղ եք լինում, ձեզ շատ եմ սիրում, հարգում ու շնորհակալ եմ դիտելու համար։ Բաչիկներ ու հաջողություն։